Azad yera yev merkasiretsi geri yerar satanai yev mahin gnatsi kesama yesim vortun ugarketsi gerutun geri arar Սպասում երկնքում Իսկ երկրի վրա հալացակ Իտի գրես ինձ համար Եշտապի մտնել Սուրբ Երուսաղեմ Որ Սուրբերը կգովերգեն ներկա գտնվերով պատրաստ եղի հողյան չելու ձայնի հարսանյաց հանդեսին ներկա Աստեսո պարկը կպատմ է, լույս կուտա, նոր ձերքերի գործակը ծուցն է, լույս կուտա, լույս կուտա, աչքերից լույս կուտա, ինչպես որ լույսը հավարի մեջ, իմ սրտում լույս կուտա, լույս կուտա, աչքերիս լույս կուտա, ինչպես որ լույս կուտա,
se havarimeć im sretum lujsku ta. Iroće orenke katarjele okiske noroke tekaju cionere češmarite inc ima stunkane. Es vor Luise havarimeć, im sretum Luis kuda. O Luis kuda, ač keiris Luis kuda. Es vor Luise havarimeć, im sretum Luis kuda. Ke siltes urach kane, opat virank neret paizare, ačkeris luskuta. O luskuta, ačkeris luskuta, inč pes vor luise avarime, im seretum Luis kuda. O Luis kuda, ač keris Luis kuda, inč pes vor Luise avarimeć, im seretum Luis kuda. O hoske im vod keris šerake, Šavi gneris lus, mastu nere kocaraji, povor seretov gorze. O, lus kuta, ačkeris lus kuta, inč pes vor luise avarimeć, im seretum luis kuta. O Luis kuta, ač keiris Luis kuta, inč pes vor Luise avarimeć, im seretum Luis kuta. Inč pes vor Luise avarimeć, im seretum Luis kuta. Խաղաղություն ձեզ, սիրելի քույր եղբայրներ, թող Տիրոջ անունը փառավորվի։ Նախ ուզում եմ ձեզ մի բան խնդրել, նամակներ եք գրում, ձեր ուղարկած նամակի հետևից խնդրում եմ, որ նորից կարդաք, որովհետև ձեր նամակները շատ անգամ չի հասկացվում, չեն կարողանում կարդալ։ Մենք գիտենք, որ նամակները գրում եք, ուղարկում եք, ուրիշ բառերով է փոխանցվում։ Դուք աշխատեք նենց փոխանցի, որ ձեր գրած նամակները մենք կարողանանք կարդալ։ Ուզում եմ ասել, մի հատ հետևողական եղեք, տեսեք ինչպես է գրանցվում ձեր նամակները։ Թող Տերը փառավորվի, սիրելի քույր եղբայրներ, այսօր Տերը նորից մեզ հնարավորություն է տալիս միասին աղոտկի գալու, Տիրոջ երեսը փնտրել, ուրախանալու Տիրոջ մոտ, սիրելի քույր եղբայրներ, սրտից դրված է կարդալուք 122 Սաղմոսից մի քանի համարներ,
եւ մենք աղոտկով կգանք Տիրոջ արչեւ։ Հիմնականում Դավիթ թագավորը այս աղոտկի մեջ խոսում է Տիրոջ տունը գնալու եւ Տիրոջ տան մեջ երևնալու վրայով։ Դավիթը այսօր այս աղոտկով մեզ ուզում է փոխանցել, որ մենք էլ այս ուրախությունը ունենանք, երբ որ գալիս է պաշտամունքի ժամը, երբ որ գալիս է այն պահը, որ պետքա գնանք Տիրոջ տուն, կամ թեկուզ այս օրերի մեջ օնլայն պաշտամունքների ժամանակ, Տերը ուզում է, որպեսզի մենք ուրախ սրտով իր առջև երևնանք, եւ մեր սիրտը Տիրոջ առջև բացենք այնպես, ինչպես որ կանք։ Տերը սիրում է այն սրտերը, որոնք որ անկեղծ են սիրելիներ։ Տերը նայում է այն սրտերին, որ կոտրված ու խոնար հոգիով են, կոտրված խոնար սրտով են սիրելիներ։ 122 Սաղմոսը ընթերցեմ եւ մենք միասին աղոտկով կգանք Տիրոջ առջև, կսկսենք այսօրվա մեր պաշտանմունքը։ Ուրախանայի, երբ ինձի կսեին Տիրոջ տունը երթանք, մեր ոտքերը քո դռներուդ մեջ կայնեցին, ով Երուսաղեմ։ Երուսաղեմը այնպիսի քաղաքի մը պես շինված է, որ ինքն իր մե ամրորեն միացած է։ Ցեղերը Տիրոջը, ցեղերը հոնքը ելնեն։ Իսրայելի պատվիրածին պես Տիրոջը անվանը գոյություն մատուցանելու համար։ Վասնզի հոն դրված են դատաստանի աթոռները, Դավիթի տանը աթոռները։ Երուսաղեմին համար խաղաղություն խնդրեցեք։ Թող հաջողվեն նրանք, որ քեզի կսիրեն։ Խաղաղություն թող լինի քո պարիսներուդ մեջ ու հաջողություն քո պալատներուդ մեջ։ Իմ եղբայրներուս ու ընկերներուս համար հիմա պիտի ասեմ, խաղաղություն ըլա քո մեջդ։ Մեր Տեր Աստծուն տանը համար քեզի բարություն պիտի ուզեմ, ամեն։ Թող մեր բոլորիս ընտանիքների մեջ, թող բոլորի սրտերի մեջ խաղաղությունը տիրի, սիրելի քուր եղբայրներ։ Հավիտենական կյանքը դա խաղաղ կյանք է։ Անախորժ պատերազմներով լեցուն, դժգոհություններով լեցուն կյանք չի։ Հիսուսն ասեց, որ երկնային արքայությունը ձեր ներսի դինա, այսինքն երկնային կյանքը ձեր ներսի դինա, պահպանեք այդ կյանքը։ Հակառակորդը բազում անգամներ ուզում է ջախջախել մեր մեջ եղած այդ երկնային կյանքի ուրախությունը, խաղաղությունը, ցնծությունը, Տիրոջ հետ ունեցած կապը։ Բայց Տերը նաև մեզի տվել է Սուրբ Հոգին, տվել է Աստծո խոսքը, որը որ զորեղ է, երկսայրի սուր է, դա մեզի ամեն իրավիճակի մեջ հույս, հավատ և սեր աներ շնչում, սիրելի քույր եղբայրներ։ Դավիթը ասում է, որ ուրախանայի, երբ ինձի կսեին Տիրոջ տունը երթանք։ Իր ամենա ուրախալի վայրը Տիրոջ տունն էր։ Ինքը թագավոր մարդ էր, ինքը շատ բաներից կարող էր օգտվել, ըստ պահանջի կարող էր ապրել, բայց մենք տեսնում ենք նրա ծոմապալության կյանքը, նրա աղոտկի կյանքը, նրա մեջ միշտ ներգործում էր մի բան, որ ամենա ուրախալի վայրը դա Տիրոջ տունն է, ամենախաղաղ վայրը, ամենահանգիստ վայրը, ամենաապահով վայրը դա Տիրոջ տունն է, սիրելի քույր եղբայրներ։ Ես հավատում եմ, որ մեզանից շատերը ունեն այդ վկայությունը, որ նրանք ապրել են աշխարհի կյանքը, ունեն այն վկայությունը, որ աշխարհի կյանքում իրանք ունեցել են լուրջ դժվարություններ, անախորժություններ, ունեցել են բազում տեսակի անհաճելի օրեր ու տարիներ, բայց երբ որ դարձել են Աստծուն, իրանք ուրախություն են գտել, հանգստություն են գտել։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ, ես կուզեի, որ մենք աղոտկով գանք Տիրոջ առջև և Դավիթի նման մենք նայենք երկինք և տեսնենք, ոչ թե ընդամենը Դավիթի ասելով մենք հասկանանք, որ ուրախության վայրը դա Տիրոջ տունն է, այլ մենք հոգով դա ապրենք,
մենք տեսնենք, որ ամենաուրախալի, ամենահաճելի, ամենահանգիստ եւ ապահով վայրը դա Տիրոջ տունն է, սիրելի քույր եղբայրներ։ Մեր ոտքերը քո դռներուտ մեջ կայնեցին, ով Երուսաղեմ։ Իհարկե, մեր ոտքերը բազում մեղքի ճանապարհներ են գնացել, բազում մեղքի հետ հաղորդ լինելու տեղեր են մեզի տարել, բայց այսօր Դավիթն ասում է, թող մեր ոտքերը Երուսաղեմի մեջ հաստատվի, Տիրոջ տան մեջ հաստատվի, որտեղ որ Տերն է, Տիրոջ սուրբ քաղաքն է, թող Տերը փառավորվի։ Եկեք աղոթքով գանք Տիրոջ առջև, աղոթենք եւ խոսքը կփոխանցենք մեր եղբայրներին։ Մեր հետ այսօր կլինի Մադրիդից մեր Արթուր եղբայրը, Հայաստանից մեր Վրեժ եղբայրը, թող Տերը օգնական լինի մեր եղբայրների, որպեսզի խոսքի դռները բացվեն եւ Տերը մեզ կերակրի իր քաղցր ու անուշ խոսքով։ Ամեն։ Աղոթենք ժողովուրդ ջան։ Փառքե սիրելի Հիսուս, փառաբանում ենք ամնդ Սուրբ, գոհանում ենք քեզանից Տեր ջան։ Ողորմած, բարեգութ Աստված, մեզ լսող Աստված, մեզ պատասխանող Աստված, մենք աղոթում ենք քո որդու Հիսուս Քրիստոսի անունով, մենք հավատում ենք, որ Հիսուսը հիմա ներկայ է այս աղոթքի մեջ, նա գործում այս աղոթքի մեջ, նա գործում այս խոսքի մեջ, նա գործում այս սաղմոսի մեջ, նրա հոգին այստեղ է, փառք քեզի Տեր, մենք սրտան շնորհակալ ենք, որ դու մեզ ապահովագրել ես Տեր, որ մեզի տվել ես մի տուն, որ քո անունովդ հաստատված է եւ կոչված է, որ քո որդու արյունով կնքված է, եւ այդ տանը անհնարին է քանդել, այդ տունը անհնարին է հիմնահատականել։ Մենք եկել ենք այդ տան մեջ, որպիսի ցնծությամբ եւ ուրախությամբ այս երկրավոր կյանքը ապրենք, քեզ փառաբանենք, քեզ գովաբանենք եւ նաեւ օրհնենք Իսրայել ժողովուրդը, օրհնենք նրանց Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք քեզի Տեր, շնորհակալ ենք քեզանից, խոնարհվում ենք քո գահիդ առջև, օգտական եղիր մեզի Տեր Աստված։ Մենք շատ ժամանակ մեր տկարություններին, մեր թերություններին, մեր սխալներին նայելով թուլանում ենք Տեր, աղաչում են, որպիսի դու մեզի քո աստվածային հոգու ներգործությանդ մեջ պահես։ Մենք ուզում ենք սուրբ հոգու ներգործության տակ լինել ամեն ժամանակ, որ այս խավար ուժերը, այս խավար աշխարը իրագայթակղություններով չկարողանա մեզանից ոչ մեկին խախտել հավատքի մեջ, թող փառավորվի քո պատվական անունը։ Սրտան չդորակալ ենք, որ մեզի քո անունով կանչել ես, քո որդու անունով հաստատել ես, դու կանչել ես մեզի, ժառանգորդներ ես արել, զավակներ ես կոչել, փառք քեզի, որ մեզի այս խավար աշխարից ես գնել քո որդու պատվական արյունով, նրա չարչարանքներով, նրա տառապանքով մեզի տվել ես հավիտենական կյանք եւ ուրախություն եւ խաղաղություն եւ երկնային արքայությունը, քո որդու միջոցով բերեցիր երկիր, որպիսի բնակվի մեր սրտերի մեջ։ Մենք հավատքով ընդունում ենք քո որդուն այդ հավիտենական կյանքը, այդ հավիտենական կյանքի ուրախությունը, փառք քեզ, պատիվ քեզ։ Մենք ուզում ենք ունենալ քո նմանությունն ու քո պատկերը, Տեր Աստված, առաջնորդիր մեզի հոգևոր կյանքի մեջ։ Մենք ուզում ենք քո լույսի մեջ քայլել, Տեր, բացիր մեր խավար աչքերը, Տեր, որպեսզի մենք կարողանանք ճշմարտությունը ճանաչել, քո լույսի մեջ քայլել։ Լույսը ախորժելի է մեր քիմքին, Տեր, խավարը մեզի դառնություն է դարձել։ Այն ժամանակ դեռ որ լույսը չէինք ճանաչում, լույսը չէինք ընդունել, խավարն էինք սիրում, հիմա ատում ենք խավարը, Տեր, մերժում ենք խավարը իր բոլոր ներգործություններով, իր բոլոր սուտ գայթակղություններով, թող քո անունդ փառավորվի։ աղաչում եմ օրտեսին բոլոր քուր եղբայրներիս, որ հիմա միացած են, մեկ սիրտ, մեկ հոգի, միաբան, մեկ շուրթերով քեզ փառաբանելու, դու արժանի ես գովաբանությունների, դու արժանի ես փառքերի,
երկնքում բնակվող հզոր աստված, դու ամենամեծ դու զորավորն ես, ոչ մեկ չի կարող քո ձեռքերից քո գառնուկներին տանել, մենք հիմա եկել ենք քո թևերի տակ, Հիսուս ջան, ապահով ենք մեզի զգում, թեև ունենք նեղություն, թեև ունենք դժվարություններ, այսօր մեր ճանապարհը դուռը նեղ, բայց մենք փառք ենք տալիս քեզի Տեր Աստված, մենք հասկացել ենք, որ դու ես թույլ տալիս այս նեղ դուռն ու ճանապարհը, որպեսզի մենք էլ ավելի մոտիկանանք քեզի, սրտանց խոնարհվում ենք քո գահիդ առջև, Տեր Աստված, մենք մեզ ապահով ենք զգում քո ձեռքերի մեջ, պահիր ամուր մեզի և քո հոգին թող ամեն օր խոսա մեր հետ, և այն գործը, որ սկսել ես Տեր, ավարտին հասցնես, մեզանից մեկը դուրս չմնա, մեզանից մեկը խորտ չմնա, մեզանից մեկը խավարի մեջ չմնա, կորուստի մեջ չմնա, աղաչում եմ քեզի Տեր ջան, քո սուրբերի համար ենք աղոթում, եկեղեցու համար ենք աղոթում, հրեա ժողովրդի համար ենք աղոթում, դու ասել ես, ով որ օրհնի հրեա ժողովրդին, ես էլ նրանց պիտի օրհնեմ, մենք օրհնում ենք քո ժողովրդին և նրանց համար հավիտենական կյանքի հաստատություն ենք խնդրում, Տեր Աստված, օրհնես նրանց էլ, օրհնես այդ երկիրը, որովհետև այդ երկիրը և այդ ժողովուրդը քո անունովդ հաստատվեց, և հրյաներից եղավ փրկությունը, մենք սրտան շնորհակալ ենք քեզանից այդ մեծ գործի համար, այդ ծրագրի համար, որ մի ժամանակ օտար էինք, հեռու էինք, քեզ չէինք ճանաչում, թշնամի էինք, հայհոյող էինք, բայց դու այնպես սիրեցիր մեզի, որ մինչև միածին որդի տվեցիր, և մեզի հասցրեցիր այն հավատքին, որ այսօր մեզի տանում ա խաղաղության, ուրախության և հնազանդության, թող քո անունդ փառավորվի ու մեծարվի, հիմա կաղաչեմ, որպեսզի օրհնես եղբայրներիս, օրհնես նրանց խոսքը Տեր, օրհնես և բարձրանա քո խոսքդ մեր սրտերի մեջ և փառավորվի, շնորհակալ եմ քեզանից, փառավորվես, մեծարվես, օրհնյալ լինես, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամեն օրվա հացը այսօրալ մեզի տուր, և մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորություն, զորություն, փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Ժողովուրդ ջան, մենք հիմա միասին մի երգը երգենք և խոսքը կփոխանցենք եղբայրներին, Տեր օրհնի։ Հիսուս արի, փրկի չաշխարի, դու ես ավեր սիրո աղբյուր, դու չշմարի, կյանք մեր հովի բարի, ացանապազ դոր այսօր դու։ Տեր Հիսուս արի, փրկի չաշխարի, դու ես ավեր սիրո աղբյուր, դու ճշմարի կյանք մեր հովի բարի, հացանապազ զոր այսօր դուր, աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբ հոգի տարի, մեր սրտերին թագավորի, արի, արի, աղաչում եմ Հիսուս արի, քո սուրբ հոգի տարի, մեր սրտերին թագավորի, արի, արի։
Սուսերը մեզ շատ կսիր է, ճշմարիտ լույս է նայեր, լույս տվեց նա մեր սրտերին խավար, դարձել է մեր կյանքի արեր, Տեր Հիսուսերը մեզ շատ կսիր է, ճշմարիտ լույս է նայեր, Լույս տվեց նա մեր սրտերին խավար, դարձել է մեր կյանքի արև, աղաչում եմ Հիսուս արի, քո Սուրբ Հոգով նախիր տարի, մեր սրտերին թագավորի, արի, արի, աղաչում եմ Հիսուս արի, քո Սուրբ Հոգով նախիր տարի, մեր սրտերին թագավորի, արի, արի, Տեր Հիսուսին աշխարհի լույսին, անսահման մեծ սիրո համար, սիրո կամուրջը նա մեր փրկությամբ, նրանով քայլենք անվարար, Հարկ Տեր Հիսուսին աշխարհի լույսին, անսահման մեծ սիրո համար, Սիրո կամուրջը նա մեր փրկության, նրանով քայլենք անվարան, աղաչում եմ Հիսուս արի, քո Սուրբ Հոգով մխիթ արի, մեր սրտերին թագավորի, արի, արի, աղաչում եմ Հիսուս արի, քո Սուրբ Հոգով մխիթ արի, մեր սրտերին թագավորի, արի, արի, աղաչում եմ Հիսուս արի, քո Սուրբ Հոգով մխիթ արի, մեր սրտերին թագավորի, արի, արի. Արտիրոջը, մենք հիմա կմիանանք Մադրիդ մեր Արտուր եղբոր հետ։ Արտուր եղբայր, խաղություն։ Խաղություն, Աշոտ եղբայր, խաղություն։ Ձայնը լավ լսվում է, լսում ենք քեզ, աղոթքի հրավիրի եղբայր ջան, Տեր օրհնի։ Լավ, լավ եղբայր ջան, խաղություն, սելի Աստծո ժողովուրդ, ասենք փառք մեր երկնավոր Տիրոջը, մեր երկնավոր հորը, ասենք փառք, փառավորվի մեր Տերը, Շնորհակալ ենք Տիրոջից, իրոք էր ժամի համար, որ նորից նույն հոգով հավաքվեցինք Տիրոջից խոս լսելու և նորից նայելու մեր անձեր այս հայելու արջև։ Միակ ճշմարիտ հայելին երկիր մոլորակի վրա դա Տիրոջ խոսքն է, որի մեջ նայելով ամեն օր բան ունենք սովորելու, ամեն օր բան ունենք շտկելու, Տող Աստված օգնական եղնի, աչքեր ունենանք տեսնելու և ականջներ ունենանք լսելու, Թող մեր Տեր Հիսուս Քրիստոս իր Սուրբ ներկայությունով լսնի բոլորի սիրտը, բոլորիս միտքը, բոլորիս բնակարանները։ Ինձ ավելի շատ այսօր մի հատ համարին սրտին կպավ, որտեղ որ գրված է, որ բոլորի շատ քայլ ծանոթ է այդ համարը, դա գրված է առաջի թուղ Տիմոթեոս 6-րդ գլուխ 10-րդ համարում, և այդ համարը հետևյալ նա շատ քայլ ծանոթ համար բոլորիս, այսպես ագրված, որովհետև արծաթասիրությունն ամեն չարիքների արմատն է, որին մի քանիսը անձնատու լինելով հավատքից մոլորվեցան և իրենց անձերը շատ խոցերով խոցեցին։ Մեծ ցավով այդպես իմ սրտի մեջ ես բառի վրա շատ ուշադրություն դարձրեցի, որ գրված է մի քանիսը անձնատու լինելով հավատքից մոլորվեցան և իրենց անձերը շատ խոցերով խոցեցին։
տեսեք, ժողովուրդ ջան, ինչ որ հերթականություն ա տալիս եւ Սուրբ Գրքում ոչ մի հերթականություն իզուգրված չի։ Նախարմատը դա արժաթասիրությունն ա։ Եվ դրանից հետո անznատուր լինելը։ Հիմա Սուրբ Գրքում մենք նայում ենք մի քանի համար հետո, որ գրված ա, որ ասում ա՝ դու Աստծո մարդ, փախի սրանից եւ նայի քո կանչվածությունը եւ ամուր բռնիր, ասենք, համբերությունը, հավատքը, աստվածպաշտությունը եւ հավիտենական կյանքը, որի մեջ դու կանչվեցար։ Հիմա այսօր բոլորս, որ սպասում ենք մեր Տիրոջը, բոլորս, որ փորձում ենք ապրել մեր Տիրոջը հաճելի մի կյանք, այսօր այս հայելու առջև ուզում եմ նայենք մեր անձերին, այս համարների մեջ մի հատ քննություն անենք մեզ ազնատուր լինելով։ Հիմա ժողովուրդ ջան, Սուրբ Գիրքը մեզ սովորացնում ա, որ ոչինչ չենք բերել այս աշխարհ եւ ոչինչ էլ չենք տանելու այս աշխարից։ Միայն հայտնության մեջ ա մի տեղ գրված, այդպես հայտնություն 14-րդ գլխի մեջ գրված էր, որ իրանց գործերն իրանց հետևից գնում են։ Դա վերաբերվում էր հայտնություն 14-13 համարի վերջնամասում, այդպես ա գրված։ Հոգին ասում է, որ իրենց աշխատանքից հանգիստ կառնեն եւ նրանց գործերը գնում են նրանց հետևից։ Այսինքն այս աշխարհի մեջ մեր արած բոլոր գործը մարմնի համար, դա ժամանակավոր ա, դա մարմնի պետքերի անհրաժեշտության կարիքների համար ա, բայց դրան ոչ մի անգամ ուշադիր լինենք, անznատուր չլինենք, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Տիրոջ խոսքը մեզ սովորացնում ա, որ անznատուր լինելով հավատքից մոլորվեցան մի քանիսը։ Մեծ վտանգ կա անznատուր լինելուց, մեր անձերը ում որ տանք, նրա համար պիտի գործենք, պետք է արհամարենք արծաթը եւ մեր անձերը ամբողջ էությամբ մեզ տանք Տիրոջը, պետք է արհամարենք այս աշխարհիկը, աշխարհայինը մարմնավորը եւ մեծարենք մեր կյանքում Տիրոջ գործը, որովհետև Տիրոջ գործն ա, հոգևոր գործն ա, այդ այգու մեջ աշխատանքն ա, եւ հոգևոր ուրեմն սնունդն ա, հոգևոր ցանկն ա, որ երբ որ մենք ցանում ենք հոգևոր հոգու մեջ, հոգուց համեմատական կյանքը պետք է ընձենք, իսկ եթե մարմնի մեջ, ուրեմն մարմնավորապես ապրենք, ցանենք, մարմնից ապականություն ի վերջո պետք է ընձենք, որպեսզի մարմնի մեջ ապրելով մենք հիշենք, որ պարտավոր չենք մենք մարմնին, այլ որ հոգիով առաջնորդենք եւ մարմնի գործերը սպանենք։ Այս խոսքերի մեջ ոչ մի դեպքում ես նկատի չունեմ եւ Սուրբ Գիրքը ոչ մի դեպքում ես չի սովորեցնում, որ պետք է չաշխատել։ Այստեղ գրված 5-րդ գլուխ, առաջին Տիմոթեոս 5-րդ գլուխ 8 համարում, որ եթե մեկը իրանների մանավանդ ընտանիքի համար հոգ չանի, հավատք ուրացել է եւ անհավատից էլ չար է։ Այսինքն Տիրոջ խոսքը մեզ չի ասում երբեք մի աշխատեք, աշխատեք եւ ձեր ձեռքերով կերեք, բայց ոչ մի դեպքում ազնատուր չլինել, որովհետեւ այս աշխարհի գործը այդպես չի վերջանում, ոչ մի մարդ չի կարա ասի, ես իմ գործերս վերջացրեցի կամ հասցնում եմ, գործը չի վերջանում, բայց Տիրոջ խոսքը մեզ ուզում ա ուղի, ազնատուր չլինենք մենք գործին, ազնատուր չլինենք, մենք ժամանակավոր ենք ու փառք Աստծու, որ մենք ժամանակավոր ենք, ու փառք Աստծու, որ մեր ժամանակը այդքան երկար չի, որ որ տենց հավիտյան այս ցավի մեջ մարդը տենց ասենք ապրեր, որովհետև կնկանից ծնված մարդը կարճ կյանք ունի եւ լի է ցավով, եւ ամբողջ մեր կյանքը, մեր գործը, փառքը, դա գործ ա եւ գիշերն է չի հանգստանում մարդկային սիրտը։ Հիմա ով որ ապրել ա, ով որ տեսել ա այս ամեն ինչ իր կյանքի մեջ, այս խոսքերի մեջ գտնում ա կյանք, այս խոսքերի մեջ գտնում ա մեծ ուրախություն, որ ինչ լավ ա, որ մեզ մեր Տերը այս աշխարից փրկեց, որ լինելով այս աշխարի մեջ, ապրելով մարմնի մեջ, մենք ազատ ենք մարմնի իշխանությունից, մենք թեկուս արծաթը գործացենք արծաթի համար շատ երկար ժամեր մանավանդ այս երկրում մենք աշխատում ենք, բայց ոչ մի դեպքում մեր անձը չտանք, որովհետև ինքը վերցնում ա, նույնիսկ գիշերը, երբ որ պետք ա հանգստանա մեր անձը, դա կարա մեր ձեռքից վերցնի։ Նորից ես խոսքի վրա ես ավելացնում եմ մեզանից, ով որ դա ապրել ա, նա շատ լավ կհասկանա ինչ բան ա, երբ որ մարդը անznատուր ա լինում արծաթին, բայց Տիրոջ խոսքը մեզ սովորացնում ա, որ ինչ ունենք բավարարվենք, եթե կերակուր ունենք բավարարվենք, եթե հագնելու շոր ունենք բավարարվենք,
որովհետև կյանքն ավելին է, քան կերակուրը, եւ մարմինն ավելին է, քան բոլոր հագուստները։ Ասենք մեզ ինչ կանի, եթե բազմաթիվ հագուստներ ունենանք, բայց մարմինը վիճակի չլինի այդ հագուստները կրելու, կամ բազմաթիվ կերակուրներ ունենանք, շտեմաններ ամբարած, այդպես, ինչպես առակի մեջ ասում, բայց այդպես էլ այդ կերակուրները վայելու ժամանակ մենք չունենանք, քանզի Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ վաղվա օրով մի ուրեմն պարծեցի, չգիտես վաղվա օրը ինչ կբերե, քոնը չէ վաղվա օրը։ Այսօրով մենք ուրախանանք, որ Աստված մեզ տվեց այս օրը, Աստված տվեց այս օր մեզ իմաստություն, որ իրոջ խոսքով, իրա խոսքով, մենք մարմնի մեջ ապրելով, մարմնին ծառա չլինենք, այլ Աստծուն ծառա լինենք։ Աստված մեզ ազատեց մարմնի եւ աշխարհի ծառայությունից եւ մեզ կանչեց մի օրհնյալ ծառայության, մի օրհնյալ առաքելության, որ շարունակենք մեր Տերու Փրկիչ Հիսուս Քրիստոսի կամքը, ավետենք բոլորին, թեկուզ մեր ապրած կյանքով, որ կյանք կհավիտենական։ Կյանքը միայն այս աշխարհի մեջ 70-80 ուտենք, խմենք եւ վաղը պետք է մեռնենք։ Բոլոր աշխարհը կարծես այդ մտքովն է, որովհետև չեն հավատում, որ կա հավիտենական կյանք, այդ մարդկանց չի հայտնվել, որ կա կյանք, որ թեպետ մեռնեն, եթե հավատան Աստծո որդուն, պետք է հավիտյան ապրեն։ Դա համար շատերը իրապես այդպես են ապրում, ուտենք, խմենք եւ առաջին Կորինթացիների 15-րդ գլուխ, ինչքան հիշում 32 համարում էլ գրված էր, որ եթե չկա հարություն, ուտենք, խմենք, որ վաղը պետք է մեռնենք, բայց մենք սիրելի Աստծո ժողովուրդ գիտենք, որ կա կյանք, Տերը մեզ տվեց կյանք այս երկրի վրա եւ էլ ավելին հավիտենական կյանք, եւ այս երկրի վրա արդեն մենք ուրախանում ենք հավիտենական կյանքի հույսով, եւ այդ հույսը ամուր բռնած աշխարհից եկած ապականությունից մենք փախչում ենք, աշխարհի մեջ եղած ցանկությունը ապականում է տիրոջ գործը, որ մենք ենք, թող Աստված օգնի մենք նայենք այս հայլու մեջ իրապես մեր անձերը, քննենք այս խոսքերի մեջ, ազնատուր չլինենք, որովհետև ազնատուր լինելով, արծաթասիրությանը ազնատուր լինելով, շատերը հավատքից մոլորվեցան եւ արդյունքում շատ ցավերով խոցվեցին։ Եվ հիմա Տիրոջ խոսքը մեզ բոլորիս ասում է, բայց դու ով Աստծո մարդ, փախիր սրանցից, հետևիր արդարության, աստվածպաշտության, հավատքի, սերի, համբերության, հեզության, պատերազմի, հավատքի բարի պատերազմը եւ բռնիր հավիտենական կյանքը, որի մեջ կանչվեցար, պատերազմի, հավատքի բարի պատերազմը, սա բարի պատերազմ է, բարիով պետք է հաղթել չարին, չարին չարով չպատասխանել, բարիով պետք է հաղթել միայն, բարի պատերազմ է մեր պատերազմը, եւ բռնիր հավիտենական կյանքը, եւ փառք Հիսուսին, որ ինքը իր խոսքով հայտնեց մեզ, որ ինքն է հավիտենական կյանքը, եւ գրված Աստծո որդին եկավ եւ մեզ միտք տվավ, մեր միտքը նորոգեց իր խոսքով, որ մենք ճշմարիտ իմանանք եւ ճշմարիտումն ենք, որ ինքն է հավիտենական կյանքը, եւ ասում է, որ թիակներ, պայեցեք ձեր անձերը կուրքերից, առաջի Հովանես 5-րդ գլուխ 20-21 համարներում ա դագրված, որ Աստծո որդին եկավ, մեզ միտք տվավ, որ ճշմարիտը ճանաչենք եւ ճշմարիտումն ենք, այսինքն նրա որդի Հիսուս Քրիստոսում, նա է ճշմարիտ Աստված եւ հավիտենական կյանքը, որ թիակներ, պահեցեք ձեր անձերը կուրքերից, թող Աստված փառավորվի, իրապես Աստված մեզ շատ բաներից ազատել, մենք պետք է դնենք մեր չակերտավոր հասկացած այս կյանքը այս երկրի վրա, որ մեր մեջ բարձրանա Հիսուս Քրիստոս կյանքը, մեր անձը ոչ թե ազնատուր լինենք արծաթասիրությանը, եւ այս մարմնավոր գործերով մեզ խճճենք, քանզի զինվորություն անողն է, չի իրան խճճում այս աշխարհի գործերով, մենք զինվորություն ունենք, մենք նժդեհներու ժամանակավոր ենք այս երկրի վրա, մեր ժամանակը մենք չենք տնօրինում, հանձնենք մեր Տիրոջը մեր ժամանակը, անկախ մեր կամքից ենք եկել այս երկրի, ու անկախ մեր կամքից պետք է գնանք այս երկրից, այդ ընթացքը, որ մեզ մնաց ապրելու, թող որ իրոք հանձնվենք Տիրոջ խոսքին ու Աստված իր հոգով մեզ առաջնորդի, քանզի Տիրոջ հոգով առաջնորդողներ են, որ Աստծո որդիներ են այս երկրի վրա, եւ ասում է, պատերազմը, բարի պատերազմը պատերազմի, բայց դու Աստծո մարդ, փախի այդ սրանցից, մի հատ ուրիշ համար կա, որ ես շատ եմ սիրում, այդ համարն է կկարդամ, Պետրոսի թղթերի մեջ գրված է, որ Աստված այս երկրի վրա մեզ տվեց ամենամեծ ու պատվական խոստմունքները, ամենամեծ ու պատվական խոստմունքները, որ նրանցով հաղորդակից լինենք Աստվածային բնությանը, աշխարհի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչելով, երկրորդ Պետրոս առաջի գլուխ 4-րդ համարը, ամենամեծ ու պատվական խոստմունքներ ունենք մենք, մենք ունենք կենթանի հույս, որ անշարժ մի թագավորություն ունենք, եւ մենք ժառանգակիցներ ենք, եւ մեզ մեր Տերը կսպասե,
ինչ էլ որ լինի ինքը մեջտերը պետք է գա իրան սпасող ժողովրդի հետևից դու մեջտերը փառավորվի իրոք մենք ամուր բռնենք հավիտենական կյանքը ամուր բռնենք հավիտենական կյանքը որի մեջ կանչվեցանք հենց ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է հավիտենական կյանքը առակների երրորդ գլխի մեջ գրված է որ նա կենաց ծառ է իրեն բռնողի համար եւ իրեն պին բռնողին նա երջանիկ կանե այսօր մեր անձը ոչ թե անznatu լինելով այս աշխարի գործերի մեջ դա մեծ վտանգ է հավատքից կարող մոլորվենք եւ շատ խոցերով շատ վերքերով ուրեմն կյանք ունենանք ոչ թե անznatu լինենք այդ գործերին այս աշխարից եկած գործերին այլ մեր անձը ուրացած մեր խաչը վերցնենք եւ որպես Քրիստոսի հավատարիմ աշակերտ իր հետեւից գնանք նա կենաց ծառ է բոլորն անձ համար ովքեր իրան բռնել են ես այդ համարն եմ կարդամ եւ ասում եմ Եսե գրված առակների 3 գլուխ 18 համարում նա կենաց ծառ է նրանց համար որ բռնել են նրան եւ նա իրեն պին բռնողին երջանիկ կանե եւ Տիրոջ խոսքը մեզ հորդորում է պատերազմի հավատքի բարի պատերազմը բռնի հավիտենական կյանքը որի մեջ կանչվեցար պատվական խոստմունքներ աննկարագրելի օրդնյալ խոստմունքներ որոնցով մենք հաղորդ են լինում աստվածային բնությանը Եվ այս աշխարհի մեջ ղա ցանկությունից եղած դապականությունից էլ պետք է փախչել։ Թող Աստված օրդնի, իրոք որ երանի են մարդկանց որիակ որ այդ կենաց ծառից ամուր բռնած սնվում են ամենօր այդ խոսքերով, եւ այդ կենաց ծառն առաջնորդում է եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, իրոք որ նա մեջ է կյանքը, նա լույսով ենք մենք լույսը տեսնում այս խավար երկրի մեջ։ Նա միջոցով մենք հասկացանք որ կյանքը ինքն է այս աշխարհի վրա մենք ժամանակավոր եւ միակ ուրախությունը իր խոսքի մեջ է իրանի թե բոլորից լսող եւ բոլոր այս խոսքերը լսող մարդիկ իրապես այս պահին իրանց անձը ուրանային ես էլ բոլորից առաջ իմ անձին եմ ասում ուրանայինք ինչքանով որ կապված է այս աշխարհի հետ մեր անձը ամբողջովին ուրանայինք եւ մեր Տիրոջ անունը կանչենք որպեսզի ինքը բարձրանար մեր անձը ցածրանար եւ ինքը մեր Տերը մեր կյանքերի մեջ բարձրանար թող մեր Տեր Հիսուս Քրիստոս փառավորվի նա կենաց ծառ է բոլորն անց համար որ բռնել են նրան եւ նա իրեն ամուր բռնողին երջանիկ կանել մեր երջանկությունը մեր Տիրոջ խոսքի մեջ է եւ ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է մեր երջանկությունը թող Աստված օրհնի իրապես ազնատուր չլինենք այս աշխարհին մարմնավոր գործերին մենք պարտական չենք մարմնի մեջ ապրելով որ մարմնին ծառայություն ենք մենք մարմնի մեջ ապրելով Աստծո ծառաներ լինենք եւ մեր անձները ոչ թե տանք այս աշխարհին աշխարհի գործերին ասենք այդպես զարաբերնվենք այլ իմանանք որ բարի պատերազմ ունենք բարի պիտի լինենք խոնար պիտի լինենք եւ ավելի ու ավելի ամեն օր դրա մեջ առաջ գնանք որպեսզի նմանվենք մեր Փրկիչ Տիրոջը թող Հիսուս Քրիստոս մեր Տերը փառավորվի Աստված օրհնի ձեզ այսքան աշոտ եղբայր ջան Տերը օրհնի Արտուր եղբայր ջան մեզի մի աղոթքի իրավիճի ժողովուրդ ջան միասին աղոթք անենք Փառքես օրհնյալի Աստված մեծ օրնեմ Սուրբ Հիսուս ջան Փառքես Տեր ջան գոհանում ենք Տեր ջան այսօրվա համար գոհանում ենք քեզանից Հայր ջան հավիտենական կյանքի համար ամենամեծ եւ պատվական խոստմունքների համար Տեր Աստված խնդրում եմ մեզ լսելու ականջ դուր Տեր եւ հոգեոր մեր աչքերը բացվեն տեսնենք գալիքը տեսնենք ապագան եւ ներկան Աստվածին որ դա ժամանակավոր է բոլոր ցավերը բոլոր հիվանդությունները բոլոր դժվարությունները դրանք ժամանակավոր են Տեր դու քո Սուրբ Արյունով եւ քո Սուրբ քո Վերքերով ես բժշկել մեզ մեր Տեր փառաբանում ենք քեզ այդ բժշկության համար որ մեր հոգին է բժշկվե որ մեր հոգեոր հայացքն է բժշկվե որ նայում ենք դեպի քո Վերքերը որից գալիս է կյանքն ես Տեր Հիսուս Փառքես Աստված մեր այս ամեն դժվարությունները որ կան քո ոգի արջավենք վերում հավատքով Տեր եւ գիտենք որ Տեր պետք է ողորմաս եւ գիտենք որ Տեր քո ողորմությունը կյանքից լավ է Աստված մեր Փառքես Տեր ամեն բանի համար գոհացող սիրտ ու ամենից առաջ եւ հետո Տեր Աստված որ մենք իրապես անznատուր չլինենք այս աշխարհի գործերին արծաթասիությունը բաժին չունենա մեր սրտի մեր մտքի մեր ռոյայի մեջ Աստված ջան այլ մեր անձը աշխարհից առանձնացված Տեր անձը մեր ուրանանք քո քո հետևից գանք որպես հավատարիմ միաշակերտ փառք ու պատիվ քեզ սիրելի Փրկիչ քորտնությունն ու ողորմությունը լինի մեր ընտանիքներին մեծերին մանուկներին բոլոր տրտմասներին բոլոր դերջանդառնացածներին բոլոր ցավ ունեցողներին բոլոր օգնածներին ուշ դուր քո հոգով մխիթարի քո հոգով առաջնորդի եւ լցրու բոլորի սիրտ ուրախությամբ երկնային ուրախությամբ սիրելի Փրկիչ փառք քեզ պատիվը քեզ ամեն մարդ հողու փշի մենք դու մեզ կյանք տվող մեզ ստեղծող մեզ սպասող Փրկիչ
Փառք ու պատիվ քեզ սիրելի Հիսուս, փառավորվես հավիտյան Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ալելույա։ Ամեն։ Աղոթում ենք, Ժողովուրդ ջան, շարունակում ենք աղոթքը։ Ես տեսնում եմ, որ աղոթքի կարիք կա։ Աղոթենք միասին։ Ալելույա, Սլավա Տեբյա, Սլավա Տեբյա։ All care of the Crawford, Lady Claus, Clover Lady. Ժողովուրդ ջան, Սուրբ Հոգով աղոթ կարեք։ Թող Սուրբ Հոգին կառուցի մեր ներսին։ Ալելույա, Սլավա Տեբյա։ All kids bird is a Freud loud, Clora the laughter, ladies in clouden, and prosa crowd, craver lady sepher, did now afford the prentice. Hallelujah, Papa Jan, do mesh matches, do mesh guys, Parabanum, come not sir, Gohanum, Kesan, Dusharnakum, Skohokubajeskutun nere mermesh there has, but Dusharnakum as I marmonibajeskutun nere, Parkesi, Parkesi, Gohanum. Սուրբ Հոգի Աստված, այցելիր ամեն մեկիս ընտանիքների մեջ, այցելիր ամեն մեկիս, Տեր ջան, մենք քո երեսի պայծառությունով ուզում ենք կշտանանք եւ ուրախանանք, Փառք քեզի Տեր Աստված, մեզանից մեկը սոված ու ծարավ չմնա, Տեր, մենք ուզում ենք հագենալ քեզանով, մենք ուզում ենք միշտ կերակրվենք քեզանով, քո ներկայությունդ տարածիր մեր վրա, Տեր ջան, Փառք քեզի, Փառք քեզի, ամենամեծ բժշկությունը քո ներկայությունն է մեր կյանքում, որ մեզ տանում է դեպի խոնարհության, հեզության քեզ նմանվելու, Փառք քեզի Տեր Աստված, մենք շատ հոգսերի համար ենք աղոթում, բայց հիմա աղոթում ենք քո ներկայությանդ համար, որպեսզի քո ներկայությունը տիշնի, քո ներկայությանդ ամպը ծածկի մեզ ամեն մեկիս, Եվ մենք ամեն մեկս էլ շոշափելի զգանք քեզի, հայտնություն արա մեր հոգու խորքում, Տեր Աստված, մենք ամենքս ուզում ենք քո հայտնությունը ունենանք, քո այցելության հայտնությունը ունենանք, Տեր Աստված, եւ երբ որ դու այցելում ես, դատարկ ձեռքերով չես այցելում մեզի, մեզի պետք եղածով ես դու այցելում, դու այցելում ես այնպես, որպեսզի մեր հոգիները բժշկվեն եւ ուրախանան քեզանով, մեր սիրելի Հիսուս, Փառք քեզի, դու արժան ես բյուրավոր փառքերի Տեր, դու հանձնարար այդ խաչը Տեր, որպեսզի մենք կյանք ունենանք, Փառք քեզի, դու հանձնարար այն բոլոր անարգանքները մարդկության կողմից քեզ ասանելի, որպեսզի մենք կյանք ունենանք եւ փառք ու պատիվ ունենանք եւ անմահություն ունենանք հավիտենության մեջ, Տեր ջան, շնորհակալ ենք քեզանից, Հայր, խոնարհվում ենք քո առջև, քո որդու առջև, Սուրբ Հոգու առջև, դու արժանի ես բազում, բազում օրդությունների մեծարանքների, փառավորվես, մեծարվես, օրդնյալ լինես, հիմա կաղաչեմ, որպեսզի օրդնես եղբայրներիս խոսքը հետագա ընթացքը ու դու փառավորվես Հայր Որդի, Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տեր օրդնի, մենք հիմա մի երգ կլսենք եւ կանցնենք առաջ։ Ես ընտրել եմ քեզ
ընտրությունը տենես, իմ ընտրությունը
Հարդ տիրոջը, ժողովրդյան, մեր ընտրությունը մեր տերն է, մենք ուրիշ ընտրություն չունենք։ Մենք հիմա կմիանանք Հայաստան մեր Վրեժ եղբոր հետ։ Խաղաղություն Վրեժ եղբայր։ Խաղաղություն ձեզ, խաղաղություն Աստծո ժողովուրդ։ Տեր օրհնի Վրեժ եղբայր ջան, մենք քեզ ենք լսում։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, որպեսզի ուշադիր լսենք եղբայրների խոսքը, եւ եթե ինչ-որ հարցեր է առաջանում մեր մեջ թեմայի շուրջ, գրեք, ես կկարդամ, կտեսնեմ, եւ այդ հարցերին խնդրենք, որ եղբայրները պատասխանեն։ Տեր օրհնի Վրեժ եղբայր ջան, քեզ ենք լսում։ Տեր օրհնի սիրելի Աստծո ժողովուրդ, Տերը ձեզ շատ օրհնի։ Ինչպես տեսնում եք, ես դեռ ազգային սովորության մեջ եմ։ Ներող կլինեք, բայց ոչ մի սովորություն, ոչ մի հարց Աստծո գործին, Տիրոջ խոսքին չի խանգարում։ Փառք Հիսուսին, ճշմարտությունը ճանաչելու համար, որ Տերը մեզ ճանաչեցնել է տվել, որ մենք չշփոթվենք, չմոլորվենք, դեմս աշխարհի սոցությունների հետ չհեռանանք Տիրոջից, Փառք Հիսուսին։ Սիրելիներ, իհարկե մենք ապրում ենք ըստ Սուրբ գրքի չար ժամանակների մեջ, գնալով ավելի չարանում է ժամանակները, սիրելիներ, եվ անցած անգամ ես մի փոքր խոսել եմ ուրիշ ալիքով, իհարկե, թե Հիսուսը մեր իր օրերը, որդու մարդու գալուստյան օրերը, Մաթեոս 24-րդ գլխում, որ նշանների մասին խոսում է Տեր Հիսուսը, նմանացնում է Նոյի ժամանակվա օրերին։ Եվ ասում է, ինչպես Նոյի օրերը եղան, որդու մարդու գալուստյան, այնպես պիտի լինի։ Եվ Նոյի ժամանակ, սիրելիներ, գիտեք ինչ վիճակի մեջ եղել ժողովուրդը, սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ Սուրբ գրքից կարդալ Նոյի ժամանակ վիճակը մարդկության, Գիր ծննդոց 6-րդ գլուխ, 5-րդ խոսքից մի քանի խոսք կարդում եմ։ Եվ Տերը, երբ տեսավ, որ մարդոց չարությունը երկրի վրա կշատնար, գնալով չարությունը շատանում է, սիրելիներ, եւ անոնց սրտին խորհուրդներում բոլոր գաղափարները միայն չար էին ամեն օր, տեսնում եք ինչ վիճակը եղել Նոյի ժամանակներ, սարսափելի է, սիրելիներ, սարսափելի է։ Պատկերացնում եք ամեն մի մարդ, ես այդպես հստակ տեղեկություններ չունեմ, բայց այդպես լսելով, Նոյի ժամանակ ավելի շատ ժողովուրդ է եղել երկրի վրա, քան թե հիմա մեր ժամանակներում։ Եթե մեր ժամանակներում 7-8 միլիարդ մարդիկ են, Նոյի ժամանակ ավելի շատ է եղել։ Դու պատկերացնում ես, այդ միլիարդավոր մարդիկ ամեն օր մտածում են չարություն անել, ամեն օր, նրանց սրտի խորհուրդները եւ օրոր գաղափարները միայն չար էին։ Ինչ սարսափելի դժոխք է ապրել աշխարհը։ Ես այս բոլորը տեսնելով, սիրելիներ, ես համարում եմ, որ ջերհեղեղը Աստծոս սերն է եղել մարդկության նկատմամբ։ Նախ Նոյի միջոցով քարոզվել է ապաշխարություն, Տիրոջը դառնան, տապանը մտնեն, բայց եթե ովքեր որ մտել են, նրանք կենդանի են մնացել, նաև ֆիզիկապես, եղբայրներ, քույրեր,
բայց մնացածը Աստված մաքրել է երկրի երեսից։ Այդ մարդիկ երկրի երեսից մաքրվեցին ավելի խերել են ժողովրդին, որ չեն ապաշխարում, քան թե այդ մարդիկ ապրեին այդ վիճակով, պատկերացնեք սիրելիներ, մարդիկ միայն մտածում են իրար չարություն անել։ Սոդոմ Գոմորը նույնպես Աստծո սերն է եղել, որտեղ աշխարհը հասել է անասնական կյանքի սիրելիներ։ Եվ այն ժամանակ հովտն էր, արդար հովտը, որի հոգին տանջվում էր այդ վիճակներից, նույնպես Տերը բոլոր ժամանակներում ունեցել է իր մարդը, մարդկությանը ժողովրդին հրամցնելու Աստծո խոսքը։ Եվ մենք տեսնում ենք, որ եղբայրներ, քույրեր, ովքեր հավատացին, դուրս եկան Սոդոմից, եւ մնացածը այրվեցին կրակով։ Այս մասին չեմ ուզում ես խոսել, բայց ես ուզում եմ, որ ողքի խոսք եկա, որ Աստծո ողորմություն, Աստծո սերն եղել մարդության նկատմամբ։ Թե մի դավաստանի օրը, ինչպես դեն ասել, դյուրին պիտի լա Սոդոմացիներին, թե ինչ պետք է լինի, դա Աստված գիտի։ Ես զուգահեռ ուզում եմ կարդամ Սուրբ Գրքից մեր այսօրվա զրույցը, եղբայրներ, քույրեր, որը ուղղակի այդպես հոգևոր զրույց է մեր ժամանակների համեմատ, ժամանակների հետ կապված, բոլորիս հայտնի է Եփեսացի 6-րդ գլուխը, եւ այսպես է գրված, սիրելիներ, 10-րդ խոսքից, Եփեսացից 10-րդ, 6-րդ գլուխ, 10-րդ խոսքից մինչև 14 խոսքը, 6-րդ գլուխ, Եփեսացից 10-րդ խոսքից մինչև 14 համարը. Ալացքի հետև եղբայրներս, զորացեք տիրոջ մով, անոր զորության կարողությունով։ Հիմա աշխարհը, ինչպես նույն ժամանակները, գնալով չարության մեջ խորանում է բոլոր ազգերը։ Հիմա որն է մեր դիրքորոշումը, այդ ժամանակներն են, մենք ուզենք թե չուզենք, այդ ժամանակներն են, Նոյի ժամանակներն են։ Հիմա ես Եփեսացից թղթից, որ ես կարդում եմ, մենք մեր կողմը որն է, մեր դիրքորոշումը որն է, մենք ինչ պետք է անենք, սիրելիներ։ Ալասկե ետև, հիմա կարդում եմ 10-րդ խոսքից, եղբայրները, զորացեք տիրոջ մով, անոր զորության կարողությունով, ձեր վրա հագեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լաք Սատանայի հնարքներուն դեմ դնել։ Տեսնում եք, սիրելիներ, վաստի մեր պատերազմը Արյունի մարմնի հետ չէ, ապա իշխանություններու ու պետություններու հետ, և այս խավար աշխարհին իշխաններուն հետ, երկնավորներ մեջ եղող չար ոգիներուն հետ։ Աստուծո համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լաք չարության օրը դեմ դնել։ Հիմա այդ հոգևոր զորանալը, որպեսզի չարության օրը, երբ որ մեր կյանքում հայտնվի, մենք կարողանանք դեմ դնել։ Եվ մեր պատերազմը Արյունի մարմնի հետ չէ, ապա այս խավար աշխարհի իշխաններուն հետ, երկնավորներուն հետ, ճոր չար ոգիներուն հետ։ Եվ իմի հարց է, ինչի՞ թե վաղը ինչ է լինելու, մյուս օր ինչ պետք է լինի, թե ինչքան մարգարություններ են լինում, ինչքան հայտություններ կան։ Եվ Սուրբ Գրքից էլ մենք հասկանում ենք, որ գնալով թե հիվանդություններ, չարություններ, տարբեր տառապանքներ երկրի վրա շատանում են։ Եվ այս բոլորը, սիրելիներ, կարծես հակառակորդի ժամանակն է, Աստված տեղյակ է, այդպես չի, որ Տերը տեղյակ է, և այս բոլորը Աստծո թույլտվությունով է լինում, սա ծրագիր է,
եղբայրներ քույրեր, բայց այդ բոլոր ծրագրերը կառավարում է Տերը։ Հիմա մենք կարող ասենք, Աստված ինչ է վաճառական թույլ տալիս։ Սիրելներ, ինչու Աստված թույլ տվեց, որ Եդեմի պարտեզում Սատանան մոտենա Եվային և Ադամին փորձի։ Ոչ Աստված թույլ տվեց, չէ՞։ Եվ այդ թույլտվությունը ես էսպես եմ տեսնում, Աստծո կամքը չի, սիրելներ, որ մարդը հոգևոր ընկնի կամ հոգևոր վնաս քաշի կամ հիվանդանա կամ այդ չար օրերը Աստծո կամքը չի, բայց դրանք եղբայրներ քույրեր, նաև հիմա ինչի Աստված թույլ տվեց, մարդի կողմը կա այստեղ, այս եմ ես ուզում ասեմ, գրված է Սատանային տեղ մի տվեք, այսինքն մարդը եթե տեղ է տվել Սատանային, մարդկությունը տեղ է տվել Սատանային, սիրելիներ, եւ դրա համար Սատանան մոտեցել է իրավունքով փորձելու, եւ Աստված թույլ է տալիս, որտեղ մարդը տեղ է տվել, բայց Աստված ամեն բան իրեն սիրողների համար, իրեն հավատարիմների համար, բարի գործակիցի համար, սիրելի եղբայրներս և քույրերս, եւ այդ փորձությունը ավելի մեր հավատքը հաստատելու, ավելի մեր ընտրությունը հաստատելու, ավելի արթնանալու, ավելի Տիրոջը մոտենալու նպատակը բարի է, դրա համար է սիրելիներ։ Եվ երբ որ մենք հավատարիմ ենք լինում Տիրոջ խոսքին, դա պես այս ճշմարտությունը ճանաչենք, միշտ փորձությունից հետո, երբ որ դու հավատարիմ ես, լինում է օրհնություն, ինչքան փորձությունը մեծ է լինում, պրոբլեմը ինչքան մեծ է լինում, ինչքան մեծ էր հոբի պրոբլեմը, պրոբլեմները կարելի ասել, սիրելիներ, բայց օրհնությունը կրկնակի եղավ։ Երբ որ դու հավատարիմ ես մնում, երբ որ մարդը հավատարիմ է մնում, հավատքով, ինչքան փորձությունը, քո պրոբլեմը մեծ է լինում, ծանր է լինում, օրհնությունները կրկնակի է լինում, ավելի մեծ է լինում, ավելի շատ է լինում, սա կյանքի ճշմարտություն է, ես այսպես եմ տեսնում, սիրելիներ, և կյանքում ենք այդպես տեսել, բոլոր մարգարեները, բոլոր սուրբերը, բոլոր թեառաքյալները, առաջին դարի եկեղեցին, կարդացեք ում կյանքը, որ այդպես անհատական նշված է, նրանք իրանց տանը փորձություններից հետո ավելի մեծ օրհնություններ են վայել է, բարդ Տիրոջը, ես մի չգիտեմ ով ինչ վիճակի մեջ է, հավատարիմ եղիր, և Տերը քեզ ավելի շատ մեծ օրհնություն է տալու, քան կար փորձությունը, և դու միտքդ էլ չես բերի այդ տառապանքները, որտեղ ավելի են, պատկերացնու եք, կրկնակի եղավ հոբի օրհնությունները, 140 տարի Աստված ժամանակ տվեց, որ հոբի այդ օրհնությունները վայելի անգամ երկրի վրա, նա հայրն է սիրելիներ, փառք իրա, նա հայրական սիրտ ունի, նա հայրական սրտով է նայում, նա հայրական աչքերով է նայում եղբայրներ քույրեր, ուրեմն մեր կողմը այդ փորձությունները պետք է լինեն, բայց մեր դիրքորոշումը, մեր կողմը Տիրոջ խոսքն ասում է, որ Աստծո համար, այդ խոսքում նորից, Աստծո համար ձեր վրա արեք Աստծո սպառազինությունը, որպեսի կարողը նա չարության օրը դեմ դնել։ Հիմա չարության օրը կլնի, մարդը հիվանդացել է անբուժելի հիվանդությունով, չար օր է, հիմա չարության օրը կլինի, մարդի վրա ինչ պրոբլեմներ են հասել, հայտնվել, սով է, ֆինանսական ճգնաժամ է, սիրելիներ,
երևացող փորձություններ են, եւ թե չերևացող փորձություններ են։ Եւ գլուխ գործոցը հակառակորդն է այդ չարության օրերի գլուխ գործոցը հակառակորդն է։ Հիմա մեր դիրքորոշումը սպառազինությունը հակնելն է, զինվելն է հոգևոր։ Եվ ինչ էի նկատի ունի Սուրբ գիրքը, ես կարճ պետք է ասեմ, իհարկե 6-րդ գլխում տալիս է սպառազինությունը, այդ ուղղությամբ դա մի քիչ ավելի երկար թեմա է, չեմ խոսելու, կլնի ժամանակ, որ մենք հատիկ-հատիկ առաջ Աստված մենք կզրուցենք այդ ուղղությամբ, սիրելներ, բայց այսօրվա օրում ավելի շատ մենք ոչ թե պետք է տրամադրված լինենք, թե վաղվա օրը, մյուս օրը, մի քանի օր հետո, մի քանի տարի, ինչ է լինելու, այլ մենք ավելի տրամադրված լինենք, որ մենք սպառազինվենք, հակնենք այս հոգևոր զենքերը, որ երբ կլինի, ինչ կլինի, մենք կարողանանք դեմ դնել։ Համար այսօր ավելի մարդիկ հետաքրքրասեր են, թե վաղվա օրը ինչ է լինելու։ Աշակերտներն էլ են հարցնում, չէ, երբ է լինելու, վերջին նշանը երբ է լինելու, քո գալուստից առաջ, քո գալուստի վերջին նշանները, Հիսուս ասել։ Բայց ուրեմն այսօր ես չեմ ասում, որ դրանք պետք չի, որ մենք Սուրբ գրքում շատ բաներ ցույց է տալիս, որ մենք դրանք կարդանք, հասկանանք, մենք կարնանք, բայց ավելի կարևոր է սպառազինվել, զորանալ Տիրոջով, ինչպես մենք հենց առաջի խոսքում կարդացինք 10-րդ խոսքից, Ալասկեի ետև եղբայրներ զորացեք Տիրոջով, անոր զորության կարողությունով, ավելի սրա վրա կենտրոնանանք ժողովուրդը։ Հիմի դու չես տեսնում, որ մի փոքր փորձություն դու ինչ վիճակի մեջ ես։ Մանավանդ որ հույս չկա այդ պրոբլեմից դուրս գալու։ Բժիշկներն էլ ասում են, որ մահամերձ է, ինչ է կատարվում մեր հոգու աշխարհում։ Մենք հակել ենք Աստծո սպառազինությունը, զորացել ենք Տիրոջով, սիրելներ։ Եվ ինչ է նշանակում Տիրոջով զորանալ, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի քույրերս ու եղբայրներս, ուրեմն ինչ է նշանակում Տիրոջով զորանալ, սրա մասին եմ ուզում խոսել։ Միտքը նա չի, թե վաղվա օրը և բոլոր օրերում ինչ է լինելու, միտքը դա է, որ մեր կարգավիճակը, մեր դիրքորոշումը ինչպես պետք է լինի, որ մենք կարողանանք հավատարի մնալ, որ մենք կարողանանք դեմ դնել, որ մենք կարողանանք հակառակվել մեղքին ու չարին։ Երկու դեպքում էլ Սուրբ գիրքը ասում է հակառակեցեք, թե մեղքին, այլ ընդհապելու չար, եւ թե սատանային հակառակեցեք, եւ սատանան կփախչի ձեզանից։ Բայց դու պետք է զորացած լինես, որ կարողանաս դեմ դնել։ Մերկու հատ աղոթում ենք, մի քանի օր աղոթում ենք, մերկու օր ծում ենք պահում, եկեղեցինի աղոթում, եղբայրներն աղոթում, պրոբլեմը չի լուծվում, ավելի բարձանում, մենք խոճապի ենք մատնվում, մենք վախի մեջ ենք, մենք տագնապի մեջ։ Ուրեմն դու չես զորացել Տիրոջով, այս համարը ուշադրություն չեն դարձրել, ուրեմն Ալասկի հետ եղբայրներ զորացեք Տիրոջով, անոր զորության կարողությունով։ Հիմա նայենք բոլոր փորձությունների մեջ եղողներին ինչպես են նրանք զորացած եղել։ Հիշեք բոլոր մարգարեների Հոբնը, Երեմիա մարգարենը, սիրելիներ, Եսայի մարգարենը, բոլոր մարգարենները անցել են ինչ-որ ճանապարհով, բոլորը մենք ժամանակել չունենք խոսելու, չի էլ բավարարի։ Մանավանդ Եբրայեցի 11-րդ գլուխը հավատքով, ինչպես են մարդիկ ապրել, այդ զորացած հավատքով ու դեմ են դրել, զորանալ Տիրոջով ու անոր զորության կարողությունով, դա նաև ցույց է տալիս մեր հավատքի հաստատությունը,
ես օրինակներն ասեմ, դուք ավելի բարձ կլինի։ Եթե Սատանան հարցակվել էր Տեր Հիսուսի վրա, տեսեք սիրելի փորձության ժամանակ այս մասին մենք խոսել ենք, երբ որ Սատանան հարցակվել էր Տեր Հիսուսի վրա, իշխանությունը Սուրբ Հոգու չգործեց, ասենք Հիսուսը չասեց հրամայում եմ անօրեն անդնդը գնա, եւ հարցակվել էր Սատանան։ Հիմա հաճախակի որ հարցակում է լինում կամ դժվարություն է լինում, մենք միանգամից հիմնականում մարդիկ մտածում են, այն ինչ եմ արել, մեղք եմ գործել, ինչ եմ արել։ Այդ լավ է, որ մենք մտածում ենք, որ մեր անձերը բերենք Տիրոջ առաջ, բայց չի կարելի դրա վրա այսպես ներշնչել այն աստիճանի, որ Սատանային տեղ տանք։ Հիմա Տեր Հիսուսը խո մեղք չէր գործել, որ Սատանան հարցակվել են, այլ Տեր Հիսուսն էր, մենք գիտենք եւ համոզված ենք, որ նա մեղք չէր գործել, բայց կա փորձության ժամանակ, փորձվելու ժամանակ, չարության օր գոյություն ունի։ Նա որպես երկրորդ Ադամ, որպես մարդ ապրում էր երկրի վրա, եւ ինչքան չարության օրեր Տեր Հիսուսի կյանքում եղան, եւ որն էր զորությունը։ Մենք հաճախակի զորությունը պատկերացնում ենք, որ աղոթ ենք, հրամայ ենք, Հիսուսի անունով անդունդը ուղարկենք, այո, բայց լիքը այդ փորձությունը քո անձնական կյանքում դու փորձվում ես, դա հավատքի փորձություն է, այդ փորձությունը նրա համար է, քննվում է քո հավատքը, չարության օրը քննվում է մեր հավատքը, արդյոք մենք հավատքի մեջ ենք թե ոչ։ Եվ այդպես բոլոր այդ փորձությունների մեջ քննվել է մարգարեների սուրբերի հավատքը։ Եվ տեսեք, փորձության ժամանակ Սուրբ Հոգու իշխանությունը, զորությունը չի գործում, որտեղ դա քննություն է, այդ մասին մենք խոսել ենք։ Հիմա Տեր Հիսուսի կյանքում չգործեց, Հիսուսը չասեց հրամայում անդունդը գնա, եւ Սատանան փորձում էր, ասում է Հիսուսին առավ տարավ բարձր լեռան վրա, Սատանան ու է որ Հիսուսին տանի, փաստորեն տարավ։ Ուրեմն մի շփոթվեք, մի վախեցեք, եթե հակառակորդի հարցակումներ են, փորձություններ են, մենք մեր անձը քննենք, եթե բաներ կա խոնարհվենք, ճակատ ճապաշխարենք, եթե ոչ, այդ զորության կարողությունը որն էր, դա քրիստոնյայի մեջ եղած Հիսուսը մեր որպես երկրորդ Ադամ օրինակ թողեց մեզ, դա հավատքի հաստատությունն է, հաստատ հավատքն է Աստծո խոսքի վրա, Աստծո սիրո վրա, Աստծո խոստումների վրա, Տիրոջ սիրո եւ բարության վրա եղած հաստատ հավատքն է։ Եվ ինչ ձևով Սատանան Հիսուսին փորձեց իրեններ, Հիսուսը չկասկածեց հոր վրա, նրա սիրո վրա, նրա խոստումների վրա չկասկածեց, թեկուզ ինքը խնդիր ուներ, ինքը սոված էր եւ անապատ է, երկնքից էլ մանանա չկա, հրեշտակներն էլ չեն եկել սպասավորություն անելու, եթե դու Աստծո որդին ես, ուզում ասի կասկած, տեսեք դրա մեջ այդ հավատքն է կոտրում, եթե դու Աստծո որդին ես, չգիտեի որ Աստծո որդին է, Պետրոս աղակում ասում էր, ես գիտեմ դու Աստծո որդին ես, Աստծո սուրբն ես, դեն էլ լրեցնում էր, որ չհայտնեն իրա մասին։ Ուրեմն տեսնում եք Ստախոսը սրտության հայրը, այնեն սուտ խոսա ոնց որ ճիշտ լինի, նրա բոլոր ստերը մաքուր սուտ են, և Սատանայի ամենահզոր զենքը սուտն է, ճանաչեք ես ճշմարտությունը, անգամ ձեր մոտ ես մտքերը կարող են գրել, որ հետո ձեր ներքին սենյակի մեջ աղոթքով պարապեք սիրելներ։ Երբ որ Սատանան հարձակվել է, նա եթե նա իրավունք եւ իշխանություն չունի ամենատկար քրիստոնյայի վրա, ես չգիտեմ նա այս պաշտամունքի մեջ ով է ամենատկար քրիստոնյան, կամ հետո ովքեր որ կլսեք կմտնեք այս պաշտամունքի մեջ, ով է ամենատկար քրիստոնյան, ամենատկար հավատացյալը, ով է սիրելիներ, բայց Հիսուսի անունից ասում եմ քեզ,
ամենատկար քրիստոնյան, եթե դու քեզ ես համարում, ամենատկար, ամենաթույլ, ամենախեղճ, մեկ Սատանան քո վրա ոչ մի իրավունք եւ իշխանություն չունի, որտեղ դու Հիսուսի տկարն ես, դու Աստծո տկարն ես, դու ես աշխարհի տկարը չես, դու Աստծո տկարն ես, իսկ Աստծո տկարը ավելի զորավոր է, քան թե ինչ որ աշխարհի մեջ է սիրելիներ։ Փառք Հիսուսի, փառք Հիսուսի։ Հիմա ես իմրեմ օրինակ ասում, ես ընդունում եմ, որ մեր բոլորի մեջ ամենատկարը ես եմ, բայց ես Հիսուսի տկարն եմ, սովորական տկար մարդ չեմ, ես Աստծո տկարն եմ, ճանաչեք ես ճշմարտությունը, շատ կարևոր է, դեմքով դեպի աշխարհը ես տկար չեմ, դեմքով դեպի Սատանան ես տկար չեմ, դեմքով դեպի փորձությունը, պրոբլեմը, հիվանդությունը ես տկար չեմ, ալելույա, սիրելիներ, որովհետև ես Աստծո տկարն եմ, իմ մեջին ավելի զորավոր է, քո մեջին ավելի զորավոր է, քան թե պրոբլեմը, քան թե հիվանդությունը, քան թե Սատանան, դեմքով դեպի Աստծո ժողովուրդը, դեպքով դեպի ձեզ, ամենատկարը ես եմ, բայց դեմքով դեպի աշխարհը ես տկար չեմ, ես Աստծո տկարն եմ, Աստծո հիմար ավելի իմաստուն է, քան այս աշխարհի իմաստունը, փառք Հիսուսին, այս ճշմարտություններն են մեզի ապրեցրել եւ ապրեցնում ամեն օր, եւ Սատանայի կրակոտ նետերը մարում են, ճշմարտությունը ամենահզոր զենքն է սիրելներ, դրա համար այս պարազինությունների մեջ ասում ենք, ձեր մեջ ամուսնացրեք ճշմարտության գոտիով, հետո ժամանակ կլինի մենք խոսանք այդ մասին, ուրեմն փորձության ժամանակ տիրոջ զորության կարողությունը հաստատ հավատքն է, մենք սրա վրա խորհենք, սրա վրա մեր ուշադրությունը գրավենք, սրա վրա մենք կենտրոնանանք աղոթքով եւ Աստծո խոսքին պարապելով, որ Աստծո խոսքի վրա եղած հավատքը այնքան մեր մեջ արմատ կապի, որ չարության օրը մենք Աստծո խոսքով կարողանանք դեմ դնել, ինչպես Տեր Հիսուսը դեմ դրեց, և երբ որ մեր հավատքը մնում է հաստատ, դա մեր հաղթությունն է, դրանից հետո է զորությունը սկսում աշխատել, դրանից հետո է, որ Տերը սկսում է գործել մեր կյանքում երևալ, այսինքն երբ որ դու քննությունը, ես ու դու հանձնում ենք, հոբի նման հոբը քննությունը հանձնեց, Երեմիա մարգարեն ողբ Երեմիա երրորդ գլուխ կարդակ սիրելներ, ժամանակ պատճառով չեմ ուզում կարդամ, այնտեղ Երեմիան նշում է, որտեղ դու ես ինձ չարչարում ու տանջում, Սատանան չի, դու ես, հիմա երբ որ Սատանան հարձակվում է, վազում ենք Հիսուսին, երբ որ Սատանան հիվանդություն է, փորձություն է, չգիտեմ ինչ, Հիսուսին ենք ասում, բա որ տերն է մեզ ծեծում, խրատում, ումն ասենք, Երեմիան ասում է, դու ես ինձ ծեծում, տարել ես ոչ թե լույսի մեջ, տարել ես խավարի մեջ, դարանակալ արջի պես ես, արուցի պես ես իմ վրա, հանգարծակի հարձակվել ես, ես ինչ ես անում գլուխը, անգամ մինչև անգամ իմ աղոթքներս դու մերժում ես, արգելում ես, աղոթում ա Երեմիան, Տերը արգելում է աղոթները, մերժում, աղոթես չաղոթես ասում, Աստված այսպիսի դիրքորոշում է Երեմիայի առաջ դրել, ցույց տվել, բայց Երեմիա երրորդ գլխի 24 համարից ինչ է ասում, իմ հոգիս ասավ, որ իմ բաժինս Տերն է, անոր համար միայն նրան պիտի հուսամ, տեսա, ուրեմն այս փորձությունների մեջ աշխատում է հավատքը, հաստատ հավատքը, այդ չարության օրը, փորձության օրը դու միայն կարող ես այդ դրանով զորանալ, տեսեք ինչով պետք է զորանալ, ոչ թե մենք մտածենք, թե վաղը, միսօրը, մի քանի տարի հետո, երբ ալներ ինչ են, մենք զորանանք տիրոջ մոտ,
արմատ կապենք, որ ինչ է լինի, մենք կարողանանք հավատարի մնալ, դեմ դնել։ Ուրեմն Երեմիայի մեջ կար չէ կառույցը հավատքի, որ պատկերացնում եք, ասում է, դու ես ինձ տանջում, սատանան չի, աշխարհը չի, քո բարկության գավազանով ես ինձ խրատում Տեր, բայց միևնույն է, հոգիս ասում է, որ դու իմ բաժինս ես, իմ կյանքի բաժինն ես, ավելի լավ է լրությամբ տիրոջը սպասել, տիրոջը հուսալ, սա հաղթությունը, այս զորացեք տիրոջով, սա ազորությունը, եւ դրա համար իրանք հավատարիմ են մնացել, եւ տեսել են տիրոջ փառքը, քնությունը հանձնել են հավատարիմ սիրելիներ, քնությունը հանձնել են եւ վերջում գրվել է հավատարիմ, դրա համար Տերն ասում է, արի իմ հավատարիմ ծառա, արի եւ վայելի օրորտությունները, ինչ որ հայրը պատրաստել է քեզ համար։ Եվ Հիսուսը այդ տիրոջմով զորանալը սա է, մարդ ոչ թե միայն հացով կապրի, այլ նաև Աստծո բերանից ելած ամեն մի խոսքով։ Էսի է մեր զորությունը, հավատացյալի զորությունը Աստծո խոսքն է, ավետարանն է, Ռոմեացիս առաջի գլուխ 17-16 համար, Ռոմեացիս առաջի գլուխ 16 խոսք, ավետարանը հավատացյալի զորությունն է, այս զորացեք տիրոջ մովանոր զորության կարողությունով, որպես երբ որ գա չարության օրերը, մենք կարողանում դեմ դնել, երբ որ մենք դեմ ենք դնում հավատքով, հավատարիմ ենք մնում, նոր դրանից հետո է Տերը հայտնվում, այսինքն երբ որ քննությունը հանձնում ենք, նոր Տերը երևում է, նոր հրեշտակները հետո եկան եւ սկսեցին Հիսուսին սպասավորություն անել, թո սկզբից գային, նա որպես երկրորդ Ադամ պետք է քննությունը հանձներ, դրա համար չեկան հրեշտակները, երբ որ առաջի Ադամն էր փորձում, էլի հրեշտակները չեկան, եթե Ադամը քննությունը երկրորդ Ադամի պես հավատարիմ մնար, հանձներ հավատարմություն, եւ Սատանան փորձեր ստիպել արգելված պտուղ ուտելու, այդ վաղ հրեշտակները կային, այդ ժամանակ Տերը կհայտնվեր, ասել չես տենում, որ Ադամը իմ հավատարիմ որդից է, դե անդունդ է գնա, Տերը թողորտնի սիրելներ, ժամանակն է, հետո փորձություններից մենք տենում ենք, չէ, մենք ինչքան ենք զորացած, այս համարը, այս համարը սիրելներ, նայեք, Վասի Աստված է, որ ձեր մեջ կներգործեք ամենալուններ իր աճության համար, չէ, ներողություն, ներողություն, պիտի պեցիս թուղթն է բացը, Աստծո համար ձեր վրա առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարողը լավ չարության օր դեմ դնել, 14 ժամանակ եմ կարդում, ու ամեն բանը լմացնել է, ետև հաստատուն կանիլ, երբ որ այդ փորձությունը լմացնել է, վերջանում է, նմանում է, քո տեղը հաստատուն ես կանիլ, այդ տեղը հայտնվում է, փառք Հիսուսին, ես այդպես եմ տեսնում Սուրբ Հոգուց առաջնորդված, որ մենք սրա վրա կենտրոնանանք, սրա վրա մենք ավելի պարապենք աղոթքով, որ մեր հավատքի արմատները խորանան, որ մենք քննությունը վերջանա, վերջում գրվի հավատարիմ ծառա, հավատարիմ, սա շատ կարևոր է, եվ որպեսի մենք, երբ որ հավատարիմ ենք, վայելում ենք տիրոջ խոստումները, տիրոջ սերը, տիրոջ բարությունը սիրելիներ, այսօր հիմնականում շատերը ավելի հետաքրքրված են վաղվա օրը ինչ է լինելու, մի ամիս հետո ինչ է լինելու, ինչ փորձություն, ինչ հարցակումներ, ինչ չար բաներ, ես չեմ ասում պետք չի սրանք իմանալ, բայց սա թող չլինի առաջինը, առաջինը թող լինի,
որ մենք զորանանք Տիրոջ մոտ, որ ամեն բանը լմացնել է, եթե մենք հաստատում կանգնենք, հավատարիմ կանգնենք Տիրոջ ճանապարհների մեջ։ Եվ առաջի Պետրոս 5-րդ գլխի 8 և 9 համարները սատանան մռնչող այրուցի պես կպտտի, որ մեկին կուլտ է, եկել է Հիսուսին կուլտ տալու, եկել է Աստծո որդուն, ինքը չգիտեր, որ Աստծո որդին է, բայց առիթը օգտագործում է, որ կուլտ է, ինչպես կուլտ տվեց առաջի Ադամին, բայց նա հաստատ էր սիրելին էր և հոր վրա չեր կասկացում, թեկուզ փորձության մեջ էր, 40 օր ծոմով աղոթել էր և երկնքից պատասխան չկար, ու ինքը սոված էր, մանանայել ոչ թափում էր, ոչ էլ հրեշտակներն էին բերում տային, որ Հիսուսը իր սովը կշտացներ, բայց Հիսուսը չկասկացեց հոր վրա, անգամ խաչի վրա Հիսուսը սիրներ, չէ որ այդ իրականությունը ինքը ասեց, Աստված իմ, Աստված իմ, ինչ ուզես թողեցիր, բայց նա տեսավ, որ այդ թողնելը ծրագիր է, նպատակ է, և նպատակը բարի է, նա նորից սատանային տեղ չտվեց և գրանցվեց հավատարիմ, դրա համար նրա վրա գրված է ճշմարիտ և հավատարիմ, հալելույա, հայտության գրքում, որ հայտնվում է Տերը, նրա վրա գրված է ճշմարիտ, հավատարիմ, հավատարիմ և ճշմարիտ, նա ճշմարտությունն է և հավատարիմ է ճշմարտության, թող Տերը օրհնի սիրելիներ, որ մռնչող արուցի պես սատանան կպտտի մեկին կուլտա, որուն դեմ կեցեք հավատքով հաստատված եղբաներ կուրեր։ Մենք սրա կարիք ունենք, Սուրբ Հոգին կարծես մեր ուշադրությունը կենտրոնացրել է հավատքով հաստատվելու, Տիրոջմով զորանալու, սա է նշանակում զորանալ Տիրոջմով, Աստծո խոսքին հաստատ հավատալն է զորությունը, որ փորձության ժամանակ գործում է սիրելիներ, և իբոր դու հավատարիմ ես, դրանց հետո իշխանությունն է սկսում աշխատել, Սուրբ Հոգու զորություն Տերը հայտնվում է, և Տիրոջ զորությունը սկսում է գործել, հալելույա, թող Տերը օրհնի սիրելի եղբաներ քույրեր, հորդորում եմ, որ այս ուղղությամբ մենք պարապենք աղոթքի և Աստծո խոսքի, և Տերը ավելի մեզի ճանապարհը ցույց կտա, մեր աչքերը կբացվի, և մենք ավելի հաստատված հոգևոր կառույց կունենանք, աչք կունենանք, և ինչքան էլ օրերը չարանան, Նոյի ժամանակի պես ամեն օր պատկերացնում ես, ում հանդիպես միայն չար բանը մտածում, մտածում է քեզ չարություն անի, մենակ մտածում է չար բան անի, սիրելիներ, և այդ չարության օրը դեմ դնելը հաստատ հավատքն է, Աստծո խոսքի վրա եղած հավատքի կառույցն է, Փառավորվի Տիրոջ անունը։ Աշոտ եղբայր ջան, առաջինը հոգևոր բժշկություն է, ուղղությամբ իմ սրտում կա, ինչքան էլ հոգսեր կան, բայց առաջինը, որ մեր հավատքը հաստատվի, ժողովուրդ ջան, որպեսզի մենք այս չար օրերի մեջ հավատարիմ մնանք և հաղթող լինենք, և մեր վրա կատարվի հայտության խոսքերը, անոր կհաղթե կենաց մանանայից, կենաց գրքում գրել կտամ նրա անունը, մանանայից բավաս մանանայից ուտել կտամ, կենաց պսակը կառնե, որ այդ խոստումները մեր վրա կատարվեն, հետո նոր հոգսերը։ Տեր օրհնի Աշոտ եղբայր։ Տեր օրհնի Վրեժ եղբայր ջան, մի անձնավորություն սենց մի հարց ա գրել, թե երկնավորների մեջ չար ոգիները որոնք են։ Ուրեմն ես կարդամ այդ խոսքերը, և ես ասեց, որ այդ հարցը գրել այդ ազդամորությունը, Վասին մեր պատերազմը Արյունի մարմնի հետ չէ, ապա իշխանությունների պետություններու հետ, և այս խավարի աշխարին իշխանուն հետ,
երկնավորներուն մեջ եղող չար ոգիներուն հետ։ Եթե մեր օկու աչքերը բացվի, չեք առաջի երկինք, երկրորդ, երրորդ երկինք, երրորդ երկինքից սկսվում է Աստծո ներկայությունը։ Չէ՞ որ այս օդի իշխանը Սատանն է, չէ՞ ասում օդի իշխան։ Երկնավորներ, այսինքն այս առաջի երկինք, երկրորդ երկինք, իսկ երրորդ երկինք արդեն Աստծո ներկայությունն է, մինչև 7-րդ երկինք, այդպես որ գիրքը ցույց է տալիս։ Անգամ որ Դանիելը աղոտք էր անում, եթե դուք հիշում եք, հրեշտակը, երբ որ աղոտքի պատասխանը բերեց Դանիելին, գրված է 21 օր հետո նոր հրեշտակը հայտնվեց Դանիելի սենյակում, որտեղ Դանիելը աղոթում էր։ Եվ հրեշտակն ասում է, ինչու 21 օր, որտեղ այդ օդի մեջ պայքարելով այդ չար ոգիների հետ, այդ պայքարելով մինչև հասավ 21 օր քաշեց երկնավորների մեջ, սա է։ Այսինքն, եթե մեր աչքերը բացվում, մենք նայենք այս օդի մեջ, կտեսնենք այդ դիվական ուժերի պայքարը։ Հակառակորդը պայքարում է, որ մեր աղոտքը չբարձրանա երկին։ Պայքարում է աղոտքի պատասխանը չհասնելու մեզի։ Բայց երբ որ մեր հավատքը հաստատ է, դրանք կառավարում է Տերը։ Ինչպես Դանիելի կյանքում հասավ այս երկնավորների մասին ախոսքը։ Չգիտեմ, պարզ է միտքը, թե ոչ։ Հա, պարզ է։ Օդի իշխան, այո։ Օդի մեջ չար ոգիներն են։ Այո, չար ոգիները օդի մեջ են, առաջի երկին։ Աստղեր, լուսին, տենց ֆրֆրում են դրանք։ Եվ բայկության մեջ էլ ասում է, վայ քեզ երկիր, որ բան սարկում ձեզի ինգավ, կգանովեր, որ օդի միջից կնգնեն երկրի վրա, ապշտակությունից հետո իմ կարծիքով դա տեղի կունենա և շատերին ավելի ցավերով կխոցի և բոլորին պիտի ստիպի իրան երկրպագեն, իրան անվանը ծնրադրեն։ Թող Աստված օգնական լինի, պահապան լինի ժողովրդին, որ մենք չհասնենք այդ օրերին։ Սուրբ Հոգին պատրաստում է Քրիստոսի հարցին հափշտակության համար։ Եվ այսօր մենք ինչ որ լսում ենք ավետարանի խոսքը մեր պատրաստակամության համար, պատրաստվելու, դիմավորելու Քրիստոսին, որ շուտով պիտի լինի այդ հափշտակությունը։ Ուղտերը փառավորվի, ժողովուրդ ջան, Տերը շատ օրհնի, աղոթքով գանք Տիրոջ առջև, մենք շատ հոգսեր էլ ունենք։ Իմ մոտ էլ հոգսեր կա, ինձ հեռախոսով շատ հոգսեր է փոխանցել, ես դնում եմ Տիրոջ ոտքերի տակ, ովքեր որ գրել են ժողովուրդ ջան, այդ ձեր հոգսերը լրիվ Տիրոջ ոտքերի տակ ենք դնում, առաջ հոգևորը ֆիզիկականը հետևից կգա։ Ամեն, ստեղ հիվանդությունների մասին կա 8 տարեկան Դավիթիկի համար, տենց ծանր հիվանդ է, երեխեն խնդրել են աղոթքներ լինում, հիմնականում ապաշխարության համար, վիրուսների համար, մեր կարծես թե ամեն օրվա աղոթքի տենց առարկան դարձել է հետևյալ աղոթքները, որ հոգսերը, հիվանդությունները, դժվարությունները, Հայաստան աշխարը, ժողովուրդ ջան, իհարկե մենք մեր բոլոր հոգսերը պետքա բերենք Տիրոջ առջև, բայց ես սենց մի բան եմ տեսնում, որ Տիրոջ երեսը փնտրելը քչացել է, հոգսերը շատացել են, Տիրոջ երեսը փնտրելն է քչացել, պակասումա Տիրոջը ուզելը։ Անցած օրը հետ էի մտածում, վրեժ եղբայր, ասում եմ մենք ավելի շատ անգամներ Տիրոջ ունեցածն ենք խնդրում, քան թե Տիրոջն ենք խնդրում, ժողովուրդ ջան, բայց Տերը ուզում է, որպեսզի ամենաառաջինը իրան ուզենք, իրա ներկայությունը, իրա լույսը, իրա առաջնորդությունը լինի մեր կյանքում, և դրանից հետո ամեն բան մեզ պիտի տրվի Տիրոջ խոստմունքներին համաձայն։ Վրեժ եղբայրը շատ ա խոսում այդ խոստմունքների վրա եղած այդ հավատքի վրայով,
Այո, իհարկե, եթե կան խոստմունքներ Աստծո բերանից ելած, դա այո եւ ամենա։ Դրանք կատարում է Տերը ճիշտ ժամանակին։ Աղոթենք բոլոր հոգսերի համար, դժվարությունների համար, այդ բրեժեխոր հեռախոսի մեջ եղած փոխանցված բոլոր հոգսերի համար։ Թող Տերը փառավորվի։ Բրեժեխոր ջան, ես աղոթեմ ինձանից հետո դուք աղոթես ու այսնենք ավարտենք, հա։ Նաթ։ Շնորհակալ ենք քեզ անձերտնավոր հայր, փառաբանում ենք աննդ սուր, գոհանում ենք քեզանից։ Ողորմած բարեգութ Աստված, այո, քո գալուստդ նմանա լինելու Նոյի օրերի գալուստի ժամանակներին, Տեր։ Ողորմած Տեր Աստված, այո, աշխարհը լեցվում է չարությունով, բայց դու քո եկեղեցին զարդարում ես բարությունով, անունդ փառավորվի։ Քո հոգին օրհնյալա, դու բարի Աստված ես, սիրո Աստված ես, Տեր ջան, մենք քո ներկայությունը տենք խնդրում ամեն բանից առաջ, որովհետև քո ներկայության մեջ դու սովորեցնում ես մեզի ամեն բաները, ամեն այն չար օրերի մեջ եղած, փորձությունների մեջ եղած, ծանր օրերի մեջ եղած, անգամ դու մեզ ցույց ես տալիս քո ուսուցումը մեր կյանքում, Տեր, դու ուզում ես, որպիսի մեզ ուսուցանես, ուզում ես, որպիսի մենք կատարյալ լինենք, մենք գալիս ենք ինչպես որ կան քո ոտքերի տակ, Հիսուս ջան, ողորմած Աստված, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, որ մեր միտքը արթնացրել ես ավետարանի խոսքը հասկանալու, շնորհակալ ենք, որ լուսավորել ես մեզի, Տեր, եւ մենք հասկացել ենք, որ ճշմարիտ միակ Աստվածը դու ես, որ դու հայտնություն ես արել մեր հոգու աշխարհում, եւ մենք քո կենթանի վկայություններ ունենք մեր մեջ, Տեր Աստված, եւ այսօր ոչ մեկը չի կարող մեզ մոլորեցնել ու խաբել այդ հավատքից, որովհետեւ դու վկայեցիր մեր մեջ, որ քո որդին ճշմարիտ հավիտենական կյանքն է, որ ուղարկեցիր մեզի համար։ Փառք քեզի հայր, ողորմած բարեգութ Աստված, որ դու բոլոր հիվանդություններից տեղեկացված ես, եւ դու գիտես ամեն դժվարությունն ու նեղություն, եւ դու ուզում ես, որպիսի մենք հավատքով աղոթքներ բարձրացնենք առաստված, եւ դու լսես ու պատասխանես, որպիսի մեր հավատքը ավելի ու ավելի նորոգվի ու հաստատվի, Տեր, դու երբեք քո ականջները չես փակում արդարների աղաղակին, քո աչքերը չես ծածկում մեզի նայելուց, Տեր, մենք շնորհակալ ենք, որ կանչել ես մեզի մեր անունով, մեր մոր որովայնից ընտրել ես մեզի, Տեր, եւ այսօր շատերի վրա կան վախեր, կանցասումներ, Տեր Աստված, կասկածներ, թերահավատություն, հիմա մենք Հիսուս Քրիստոսի անունով աղաչում ենք քեզի, Տեր ջան, այդ բոլոր հոգու տառապանքներ ունեցողներին, վախերի մեջ այդ տառապողների համար ենք աղաչում, Տեր Աստված, որպիսի այցելես եւ ազատագրես այդ տառապանքից, կան շատ կապվածներ, կախվածություններ ունեցողներ, Տեր, մենք աղաչում ենք, որպիսի ձեռքդ երկարացնես, հայր, դու ողորմած բարեգութ Աստված ես, որ չխնայեցիր քո որդուն մեզի տվեցիր, էլ ինչ պիտի խնայես մեզի համար, դու ամեն բան անում ես ճիշտ ժամանակին, վայելուչ, փառք քեզի, ես հավատում եմ, որ ամեն մի աղոթք ճիշտ ժամանակին դու կպատասխանես մեզի, եւ մենք կտեսնենք ու կհասկանանք, որ դա մեր աղոթքների պատասխանն է, որովհետեւ դու քո խոստմունքների Տերն ես, Տեր, դու երբեք քո խոստմունքներից ետ չես քաշվում, իսկ մենք հողից պատրաստված, խոտից աղիքի պես չորացող մարդիկ ենք, Տեր Աստված, մենք չորացած հող ենք, բայց դու գանձ ես դրել մեր մեջ, որ այդ գանձը կյանքա տալիս մեզի, այդ գանձի միջոցով մենք կյանք ունենք եւ վկայություն, որ դու կենթանի Աստված ես, եւ մենք այսօր այս խաբար աշխարհի մեջ վկայում ենք քո ճշմարտության մասին, Տեր, վկայում ենք քո կենթանության մասին, օգնական եղիր մեզի, Տեր, շատ ժամանակ ընկնում ենք հարցակումների տակ, ինչպես եղբայրները սորդորեցին,
որպեսզի մենք հասկանանք, ինչպես ավետարանն էլ կասի, որ նեղության օրերի փորձությունների ժամանակ մենք օտար բաներ չհամարենք դրանք, որովհետև հակառակորդը շատ ժամանակ ուզում է մոլորեցնել մեզի հենց փորձությունների ժամերի մեջ, Տեր, կահաչենք, որպեսզի մեր կողքին միշտ քո ձեռքից բռնած լինենք, Տեր, որպեսզի չսայթաքենք ու չընկնենք, չխաբնվենք ու չմոլորվենք, հաստատ իր մեր ոտքերը բեմի վրա, Տեր Աստված, մեր քայլվածքները թող ուղղվեն առաստված ճշմարտություն դեպի ավետարան, փառաբանում ենք ամնդ Սուրբ, գոհանում ենք քեզանից, շնորհակալ ենք նաև եղբայրների հորդորների համար, խոսքի համար, քո ներկայությանդ համար, երգի, սաղմոսի համար, ամեն բաների համար, դու ամեն բաները մեզի շնորհել ես, Տեր, նվիրել ես մեզի, մենք ոչ մի բանի կարիք չունենք այսօր, միայն քո կարիքը ունենք, Տեր, ինչ որ տվել ես, բավարարվող սիրտ էլ տուր մեզի, Տեր Աստված, որպեսզի միայն քո պակասության կարիքը զգանք, Տեր, սրտան շնորհակալ ենք, շուտով աշխարհ սել կանցնի, նրա ցանկությունները, նրա կերպարանքը, ամեն բան շուտով կանցնի, բայց խոսքդ պահողները պիտի հավիտյան ապրեն, օգնիր մեզի քո խոսքիդ մեջ հաստատուն լինելու, ընտրության մեջ հաստատուն լինելու, դու ես մեր Տերն ու Աստվածը, դու ես մեր փառքն ու մեծությունը, սրտան շնորհակալ ենք քեզանից, օրհնիր Վրեժ եղբորս աղոթքն էլ, Տեր, քո ժողովրդին էլ օրհնիր, ու դու փառավորվիր, որին արժանի ես, Տեր, շնորհակալ ենք բարի հովիվ, այս բոլոր հոգսերը, այս բոլոր հիվանդությունները, բոլոր փորձությունները բերում ենք քո ոտքերի տակ, քո ժողովուրդը քո դուրն է թակում, քո ժողովուրդը քո երեսն է փնտրում, Տեր, քո անունն է կանչում, փառք քեզի, քեզ է դիմում, Տեր, աղաչում ենք, որ առաջ հոգևորը բժշկես, ողորմած, որ մենք հավատարի մնանք բոլոր վիճակների մեջ քո անունին, քո սիրուն, ողորմած փրկիչ, ոչ թե որ դու միայն հասնես ու մեր պրոբլեմները լուծես, ոչ թե միայն դու նրա համար լինես, որ հենց հիվանդանանք բժշկես, հենց պրոբլեմ ունենանք, պրոբլեմը լուծես, որ մեր կյանքը հանգիստ ու խաղաղ լինի, ոչ, առաջինը կահաչենք, որ ինչ վիճակ է լինի, որ մենք չկասկածենք քո վրա, Տեր, հավատքով հաստատված դեմ դնենք սատանայի կրակոտ նետերը մարենք, այդ ծուտ մտքերը, որ մենք բոլոր վիճակների մեջ վարժված լինենք քո խոստումներով, քո խոսքով ապրելու, ինչպես դու ասացիր, որ մարդը ապրում է Աստծո բերանից ելած ամեն մի խոսքով, այդ ենք ուզում, այդ բժշկությունն ենք ուզում առաջ, ողորմած, որ ինչքան էլ պրոբլեմը երկարի, ինչքան էլ թեժանա կրակը 7 անգամ ավելի, մեր հավատքը հաստատ լինի, եւ մենք ասենք, որ Տերը իմ բաժինս է, անոր պիտի հուսամ, այս բժշկությունն ենք ուզում, որ ինչպես անապատում սատանան հարցակվել էր քո վրա, սատանան քո վրա էր հարցակվել, Տեր, բայց չէ, որ քեզի որ տեսնում էին հեռվից, ծնկի էին քալի աղակում էին, որ անդունդը չուհարկես, հիմա հարցակվել է, և Սուրբ Հոգու իշխանությունը, զորությունը չի գործում, բայց որպես երկրորդ Ադամ, որպես օրինակ մեզի ցույց տվեցիր, դու դեմ դրեցիր հավատքով, հակառակվեցիր, որ խոսքից դուրս չեկար, և որ խոսքի վրա, սիրո վրա չկասկածեցիր, նրա բարության վրա սիրելի Հիսուս, էսի ենք ուզում առաջինը, որ զորանանք տիրոջ մով և քո զորության կարողությունովը, որ չարության օրը մենք կարողանանք դեմ դնել, մինչև պրոբլեմի լուծումը, մինչև քո հայտնությունը, մենք կարողանանք դեմ դնել, մենք կարողանանք հակառակ ենալ, հավատարի մնալ, որ քննության վերջում գրվի մեր անունի առաջ հավատարիմ վկա Հիսուսի, փառք քեզի, Հիսուս ջան, առաջ էսի ենք խնդրում, բոլոր այն քրիստոնյաները, որ հիմա քո անունն են կանչում, խնդրեք այս բժշկությունը, ժողովուրդ ջան, սա առաջի բժշկությունն է, սա հոգևոր բժշկություն է, սա է Սուրբ Հոգին ուզում մեզի տալ,
ֆիզիկական հետևից է գալիս։ Երբ որ Տերը հավատարի մնաց, հրեշտակները եկան եւ սկսեցին սպասավորություն անել։ Հրեշտակները կքան, պատասխանը գալու է, բայց այդ ժամանակահատվածը, որ մենք հավատարի մնանք ու չկասկածենք, հավատքը պահենք։ Փառքեզի բարձրյալ, որ քո զորությունը ներկայաբժշկելու եւ դու հոգեոր եկեղեցին հաստատում ես, որպեսի չարության նորը դեմ տնենք Տեր, գնալով չարությունը շատանում է երկրի վրա, ամեն օրվա է դառնում Տեր, զորացրում ես ավետարանի հավատքով, որ մենք կարողանանք դեմ դնել, որ մենք կարողանանք հավատարի մնալ մինչև վերջ։ Փառքեզի Հիսուս ջան, նայ բերում ենք այս բոլոր հոգսերը, վիրուսով բոլոր բռնվածները, ովքեր հիվանդ են, պրոբլեմ ունեն, բերում ենք տիրոջ առաջ սիրելի, բերեք տիրոջ առաջ, միացեք աղոթքին Այո եւ ամեն ասելով, եղբայրները հավատքով զորացած միանան, որ Աստծո խոսքը կատարվի, իշխանություն եմ տալի Տերն ասեց, կող կրտելու սատանե բոլոր զորությունները բանը պիտի չվնասե։ Ուրեմն եղբայրներ, միացեք հավատքով այս աղոթքին, այս հրամանին Հիսուսի անունով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, բերում ենք այս բոլոր վիրուսները, բոլոր պրոբլեմները, անբուժելի հիվանդությունները, սատանայի կապանքներն ու հարձակումները, ահա քո ժողովրդի վրա ծանրացել են, եւ քո ժողովուրդը ազատագրվելու, բժշկվելու կարիք ունի։ Այո, առաջ հոգևորը Տեր, եւ մնացածը դու իշխանություն ես տվել քո տկար զավակներին, մենք քո տկարն ենք, աշխարհի տկարը չենք, մենք Աստծո տկարն ենք, եւ դու իշխանություն ես տվել Տեր, կող կրտելու սատանայի բոլոր զորություններով բանը պիտի չվնասե։ Բերում ենք քո ոտքերի տակ բոլոր հոգսերն ու պրոբլեմները, ինչ որ դուք ասել եք, գրել եք, բերում ենք Տիրոջ ոտքերի տակ, դուք էլ ասեք Այո եւ ամեն։ Տեր, քո ոտքերի տակ, քո անունի տակ ենք բերում, եւ այդ քո տված իշխանությունը օգտագործում է եկեղեցին, Հիսուս Քրիստոսի անունով, միացեք եղբայրներ Այո եւ ամեն ասելով, մենք դեմ ենք դնում, կող կրտում ենք այս բոլոր կապանքները։ Օ խոսքիդ համեմատ, սիրելի Փրկիչս, ջախջախվի Հիսուս Քրիստոսի անունով, ում վրա վիրուսներ կան, անբուժելի հիվանդություններ կան, մարդկային ուժերից վեր պրոբլեմներ կան, մենք կող կրտում ենք Հիսուսի անունով, ներժում ենք, հակառակ ենք գնում, ջախջախվի Հիսուսի անունով, հրամայում ենք, եւ արմատից խլվի անդունդը գնա, իմինիմ Հիսուսա, հրաժարական տվեք ժողովուրդ, չանձնվեք պրոբլեմներին, պրոբլեմի մեջ ես, բայց պրոբլեմին մի անձվի, հիվանդ ես, հիվանդությանը մի անձվի, վիրուս է, վիրուսին մի անձվի, անձվում ենք տիրոջ խոստումներին, սա նշանակում է հակառակ կենալ, եւ այդ խոստումներով դեմ ենք դնում, եւ Հիսուսի հետ ենք խոսում, այս բոլորը մեր բաժինը չի Տեր, հիվանդությունը մեր բաժինը չի, պրոբլեմները մեր բաժինը չեն, մեր բաժինը Տերն է, մեր բաժինը քո խոստումներն են, մեր բաժինը քո վերքերն են, քո Սուրբ Այրոնն է Տեր, որ բոլոր հարցերը լուծում է մեր կյանքում, մեր բաժինը դու ես, իմ բաժինը, եւ ես էլ քո բաժինն եմ միայն, Հիսուսի անունով, Տեր, թող բժշկությունը լա, Տեր, թող ազատագրությունը լա, Տեր, թող լրիվ սատանայի գործերը քանդվի, այս բոլորը կատարված են, այն ինչ որ խաչի վրա կատարվել են, ընդունում են քո ձեռքերից, Տեր, տարածի քո ժողովրդի վրա, չէ որ կատարվել են, նոր չպետի կատարվես, նոր չէ որ դու պետք է խաչվես մեր հիվանդությունները բժշկելու համար, դու արդեն խաչվել ես մեր մեղքերը ներելու եւ մաքրելու համար քո Սուրբ Այրոնով, այն ինչ որ խաչի վրա կատարել ես, չէ որ դու հայտարարեցիր, որ ամեն բան կատարվեցավ, մենք էլ այդ կատարվածը ընդունում ենք քո անունից, թող հանգչի բոլոր քուր եղբայրների վրա, բոլոր այն հոգիների, որոնք խնդրել են, որոնք քո դուրը թակում են, որոնք քո անունն են կանչում, Հիսուսի անունով, Սիլա Դուխը Սվյոթով, ալելույա, Սիլա Ավա Օչը, Փառքեզի Տեր, Սլավա Գասպոչ, Սլավա Ձիբե, իմինիմ Հիսուսը, Սլավա Ձիբե, Նեբեսնի Աձեր, Սլավա Ձիբե, Ավա Օչը, փառավորում ենք ես, ժողովուրդ, փառաբանեք Տիրոջը, փառաբանեք,
Աստուծո խոստումներին ապավինելով ենք փառավորում։ Տիրոջս ծիրուն եւ բարության ապավինելով ենք փառավորում։ Փարքեզե, վիճակի նայելով չենք փառաբանում։ Նայելով տիրոջ խոստումներին ենք փառաբանում։ Շնորհակալ ենք Փարքեզ, եւ այս բոլոր կապանքներից մենք հրաժարական ենք տալիս եւ ընդունում ենք քո բժշկությունները իմինի Հիսուսա Քրիստա, սլավա Տիբե Գոսպոդ, փառավորում ենք Աշոտ եղբարքով փառաբանությունը վերջացնենք։ Որդնյա լինի այն մարդը, որ տիրոջը կապավինի, հալելույա։ Փարքեզի Տեր ջան, փարքեզի, որ դու մեզ քեզ ճանաչեցնել տվեցիր Տեր Աստված, եւ մենք հիմա ճանաչում ենք քեզ միակ ճշմարիտ Աստված, հզոր Աստված, փառաբանությունների մեջ բնակվող Աստված, որ սերով բեններն ու քերով բենները օր ու գիշեր կերկրպագեն ու կփառաբանեն քեզ, ասելով սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես։ Հիմա այդ հոգին մեր մեջ աղակում է Աբա Հայր, եւ ասում ենք սուրբ ես Տեր, սուրբ ես, եւ քո տված զորությունն ու իշխանությունը մարդուն, որ տվեցիր Տեր, հրաշալիա դա Տեր Աստված, որպեսզի մենք կարողանանք կող կրտելով առաջ գնանք Տեր Հիսուս Քրիստոսի տված զորությունով։ Սրտան շնորհակալ ենք քեզանից Տեր Աստված, որ դու քո սիրտը կապել ես մեզի հետ Տեր, եւ այսօր քո սիրտը բավախում է մեր համար։ Փարքեզի Տեր Աստված, դու չես ուզում անգամ անբարիշտի կորուստը Տեր Աստված, որովհետև դու սեր ես եւ բարեգութ ողորմած Աստված ես, ոչ մեկի կորուստը չես ուզում։ Դու աշխարհին ես կանչում, դու բոլոր ազգերին ու լեզուներին ես կանչում փրկության, քո որդուն տվել ես աշխարհի բոլոր մարդկանց համար, եւ երանելի են նրանք, ովքեր որ հավատացին, ընդունեցին եւ փառք են տալիս օր ու գիշեր քեզի Տեր, քո մեծ ողորմությունների համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի չարչարանքների համար, նրա մահվան եւ հարության համար, նրա համբարձման համար, եւ հիմա որ հոր աջ կողմում նստած բարեխոսություն կանի մեր նմանների համար, սրտան շնորհակալ ենք, խոնարհվում ենք քո գահիդ առջև, թող փառավորվի քո սուրբ ու պատվական անունը, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօրալ մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձյան մի տանիր, հապաչարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունն ու փառքը հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը մեզ հետ լինի այժմ եւ միշտ, հավիտյանս հավիտենից, ամեն։ Փառք Տիրոջը ժողովուրդ ջան, Բրեժ եղբայր ջան, Տերը շատ ենք, շնորհակալ ենք Բրեժ եղբայր, Փառք Հիսուսին, որ միացար մեր հետ հորդորական խոսքի համար։ Ժողովուրդ ջան, մենք նորից տիրոջմով ձեզ հորդորում ենք մնալ աղոտկի, ընթերցանության, սիրո հավատարմության հավատքի մեջ, թող Տերը փառավորվի։ Բրեժ եղբայր ջան, բարևի ձեզ կողմից ընտանիքին եւ բոլոր եղբայրներին, քույրերին, Տեր օրհնի։ Մենք իրար հետ ենք, Տիրոջ բանակը մեկ է։ Ամեն, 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 ախպերս։ Մնաք խաղաղությամբ, ժողովուրդ ջան։